Մինչ մանրամասն կանցնեք կառուցվածքային փոփոխություններին, ինձ մի հարց էր հետաքրքրում, քանի որ այս պայծրությամբ մենք ունենք ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատար եւ առաջիկայում նաեւ մեզ սպասվում է ռեկտորի ընտրություն, իսկ դա ենթադրում է կառուցվածքային ռազմավարական փոփոխություններ իրենից, ինչքանով է նպատակահարմար այս պահին անել կառուցվածքային որոշ փոփոխություններ, այն հանգամանքից ելնելով, որ առաջիկայում փաստորեն մեզ կրկին սպասվելու է կառուցվածքային փոփոխություններ։ Ուրեմն կյանքը երբեք կանգ չի առնում, միշտ կարելի է փոփոխություններ կատարել, եւ եթե ձեզ թվում է, որ ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատարը պետք է նստի սպասի, թե երբ է լրանում իր պաշտոնավարման ժամկետը ու նոր ինչ-որ քայլեր, այդպես չի։ Եվ քիչ հետո, երբ որ մենք քննարկենք բյուջեային փոփոխությունները, դուք կտեսնեք, որ այս արդեն ձեռնամուխ են եղել որոշ քայլերի, որոնք գուցե որոշ մարդկանց կարծիքով ռեկտորի պաշտոնակատարի գործը չի։ Սպասենք թող ռեկտոր լինի, հետո Ես ուղղակի երկու բառ ավելացնեմ, Երևանի պետական համալսարանի կառուցվածքային ցանկացած տեսակի փոփոխություն գտնվում է Երևանի պետական համալսարանի հոգաբարձուների խորհրդի իրավասության տակ։ Հետևաբար որոշում կլինի, եթե չի լինի, որոշումը հոգաբարձուների խորհուրդը անկախ ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատարից կամ ռեկտորից։ Ռեկտորի փոփոխությունը երևս չի նշանակում, որ վերելու է կառուցվածքի փոփոխության։ Շնորհակալություն։ Խնդրեմ պարոն Հավանց։ Ես մի փոքր ուսումնասիրել եմ տարբեր համալսարանների կառուցվածքների պրոյեկտորների։ Այնտեղ շատ համալսարաններում կա զարգացման գծով պրոյեկտոր, որ տարբեր հարցերի համար է պատասխանատու։ Այդ դիտարկել եք այդ պրոյեկտորի հնարավորությունը կամ միջազգային այս համագործակցության պրոյեկտորը զարգացման գծով պրոյեկտոր, որը տարբեր ծրագրեր է բերում, գրանտներ է բերում եւ այլն հիմնականում զարգացմանն է։ Փաստացի նման ֆունկցիաները ենթադրվում է, որ դրված է միջազգային համագործակցության գծով պրոյեկտի տակ, անունը փոխելու տեսակետից իրականում մեր եղած ֆինանսական միջոցների եւ ադմինիստրատիվ կառուցվածքի, ոչ փուլային, ասեմ, ոչ թռիչքային փոփոխությունների պայմաններում չեմ կարծում, որ այսօր մենք կարողանանք գնալ պրոյեկտորների թվի ավելացման, եթե փորձենք այդքան մանրանալ եւ ուղղություն գնալ, ապա ստիպված կլինենք մինչև 8-10 պրոյեկտոր լուծել, այդ բանը չեմ կարծում, որ դա իրատեսական է։ Շնորհակալություն։ Մի հավելում անեմ, միջազգային համագործակցության վարչությունը ունի առանձին գրանտների բաժին, որոնք զբաղվում են այս օգտագործելիս դրամաշնորհներով։ Շնորհակալություն, այլ հարցեր։ Պրոյեկտորների մասով հաջորդ շարունակությունը մնացած հաստիկների դեր կքննարկենք։ Եթե չկան դրան այս հարցը քննարկման, ուրեմն Չէ, ամեն կետով առանձին կարող ինչ որ մեկը մի կետով առանձին կողմերի, մի կետով դեմ լինի։ Դրա համար գնալու են կետ քննարկում, քվեարկություններ։ Դրված է մի հարցով, բայց քվեարկությունները ունելու են մոտ 10, եթե չեմ սխալվում, առանձին կետա փոփոխությունը, որը պետք է արվի։ Ամեն կետի վրա առանձին քննարկելու ենք։ Ու քվեարկելու ենք ամենայն դեպս։ Իհարկե։ Հետևյալն է առաջարկությունը, շատ կարճ անվանումները փոխելը կարևոր է իհարկե, բայց նաև բովանդակություն աշխատանքի այդ պաշտոնյաների եւ վարչությունների եւս պետք է փոխել։ Դեռ դժգոհությունը համալսարանի գործունեության կապված էր ոչ միայն անձանց հետ, այլ նաև աշխատանքի հետընթացությունից։ Եվ մասնավորապես նշվեց գրանտների բաժինը, որը պետք է ֆանդրայզինգով զբաղվի, ֆակուլտետներ կան, որոնք ավելի լավ են զբաղվում ֆանդրայզինգով, քան այդ վարչությունը բաժինը։ Եվ համալսարանի PR-ը ավելի լավ է ապահովում իջև այսօր մի շարք մասնագետների, անձանց եւ ֆակուլտետների կողմից, որոշ ուսանողների կողմից անձամբ, քան ամբողջ համալսարանի ներսում գործող համապատասխան վարչությունների։ Սա է խնդիրը։ Առաջարկ եւ հաջորդ անգամ, եթե մենք ունենանք նույն վիճակը, ստագնացիոն, նաեւ կենսաոճը, կենսաձևը այս վարչությունների աշխատանքի, եթե դա կապված է ստորաբաժանումների աշխատակիցների հետ, պետք է դա վերանայելու եւս ծրագրեր եւ այդ աշխատանքային ռիթմը, ռեժիմը եւ նպատակները։ Իրոք զարգացումը պետք է դրված լինի որպես չափորոշիչ այդ աշխատակիցների աշխատանքում։ Շնորհակալություն պարոն Հավանեսյան, եթե թույլ կտաք ուղղակի երկու բառով ասեմ, իհարկե ճիշտ է, որ բովանդակային փոփոխությունների կարիք միանշանակ կա, ուղղակի նշեմ, որ այս պահին նաև ֆունկցիոնալ առումով բաժինները իրանց անձնագրերի տրամաբանությամբ
հատման, չհատման ամեն ինչի տրամաբանությամբ աշխատանք տարվում է, մասնավորապես ես նաև բանակցում եմ հիմա Եվրոմիության հետ էքսպերտային խմբեր, որպեսզի Երևանի պետական համալսարանի աշխատակիցները սկսեն աշխատել, որպեսզի ձեր բարձրացրած հարցերի պատասխանները հնարավորինս կարճ ժամանակահատվածում մենք պատասխաններ ունենանք։ Շնորհակալություն։ Ես առաջարկում եմ մի հատ ընդհանուր լսենք կառուցվածքը ոնց է, պրոյեկտորների ենթակայությունների տակ ինչ համակարգ, ինչ ստորաբաժանումներ կա, որովհետև այսպես մենակ պրոյեկտորները քվեարկենք, հետո անցնենք կենտրոններ, բաժիններ, ստորաբաժանումներ, կարծիքով այդպես նոր մեկ պատկերացում չենք կազմում, թե ինչի համար ենք քվեարկում։ Ու որն է պատճառը, որ պետք է սկզբից, չգիտեմ, այս օղակի վերևի օղակին է քվեարկենք, երկրորդ ներքևի օղակին, մի հատ ամբողջությամբ լսենք, հետո հա, եթե առարկություններ չի, եթե ամբողջական պատկերացում կազմում ենք, էլի փուլ կքննարկենք ու կքվեարկենք։ Նայեք, ես պարոն Ապյան, խնդիրը հետևյալն է, անկախ թե հիմա պարոն Գևորգյանը ոնց կներկայացնի, ոնց է ինքը պատկերացնում, այդ ընդհանուր կառուցվածքում ով ենթակայության տակ է ինչ անում, ոնց է անելու։ Իրականում վերջի երբ որ ես նիստը կվերջանա, պարոն Գևորգյանը կարող է մյուս շաբաթ ուրիշ իրավիճակի պայմաններում փոխի այդ կառուցվածքի ենթակայությունների մասն են եթե խոսում։ Նկատեմ թե ում պրոյեկտորի տակ է ինչի համար է պատասխանատու, դա միայն եւ միայն ռեկտորի իրավասության տակ է։ Մեր իրավասությունների մեջ մտնում է վերջի վերջո բաժանմունքների ստեղծել կամ չստեղծելը իհարկե բովանդակային քննարկման պայմաններում թե ինչի համար են այդ ամեն ինչը անում։ Առաջարկները արվել է գիտխորհրդի կողմից Երևանի պետական համալսարանի հետ առումով, չեմ սխալվում, այնտեղ ներկայացել է բարեփոխումների հանձնաժողովը, որտեղ բոլոր ֆակուլտետները ունեն իրենց ներկայացուցիչները եւ որոնք քննարկում են։ Ես իրենց հետ նաեւ քննարկումներ ունեցել եմ, այդտեղ կարող եմ ասել տրամաբանությունը որն է, հարցը պրոյեկտների մասով, տրամաբանությունը ասեմ։ Նայեք, փաստացի ժամանակի ընթացքում, եթե խնդիր լուծելու համար անհրաժեշտանում հաջորդ մասնավորապես հաջորդ տարվանից նաեւ մենք պետք է ունենանք նոր ռազմավարություն։ Ռազմավարության տրամաբանության ժամանակ կարևորվում է թե ինչ սկզբնական պայմանների բավարարման դեպքում մենք գնում ենք որողությամբ։ Երևանի պետական համալսարանի դեպքում եթե նայեք, ապա ակնհայտ է դառնում շատ դեպքերում, որ թե բնագիտական, թե հումանիտար եւ սոցիալական հասարակագիտական ուղղությունների նախնական պայմանները զարգացման տրամաբանության տեսակետից դրանք տարբեր են։ Այսինքն մի ռազմավարությունը, որը ճիշտ կարող է լինել բնագիտական թևի համար, դեռևս չի նշանակում, որպես զարգացման ռազմավարություն նկատի ունեմ, ինքը դեռևս ճիշտ է լինում հումանիտարի կամ հասարակագիտականի համար։ Մենք ստիպա թե ուզում ենք արդյունքները դնել չափորոշիչները ճիշտ սահմանել, ապա բարեփոխումների հանձնաժողովում են քննարկման ամենպեսից ներկայացված տրամաբանությունը այդ էր, որ մարդիկ ասում են առանձնացնել, որպեսզի հնարավոր լինի հասկանալ, թե ամեն մեկը ինչի համար է պատասխանատու եւ որ են գնում։ Այս этаպում քվեարկության դնել-չդնելու տեսակետից ձեր ուղարկած փաստաթղթերում համենայն դեպս կային որ որոշումները որպես այդպեսին առանձին էին եւ մի քանի որոշում միանգամից դնելը ես համենայն դեպս չեմ կարծում որ իրավական նույնիսկ տեսակետից տրամաբանական է, որովհետեւ իրանց մեջ տարբեր ամեն մեկը կարող համաձայնվենք որ էս լինի, կարող համաձայնվենք որ մյուսը չլինի։ Հետևաբար դնել ընդհանրապես կառուցվածքի չկա։ Եթե ներքևի փոփոխությունների մակարդակում ինչ որտեղ չենք համաձայնվի, ապա համաձայնություն չի լինի։ Երբ Ուրեմն քանի որ անդադար հողում ենք տալիս մեր գիտխորհրդի որոշմանը առաջարկին, մենք բոլորս էլ գիտենք, էլի բարձր ենք, քանի որ մենք քննարկում ենք հիմա համասարանի գիտխորհրդում այդ հարցը շատ պրոբլեմատիկ քննարկվեց ու անցավ, որովհետև նախապես գիտխորհրդի կազմից անցում չէր ուղարկվել։ Ու գիտխորհուրդը դժգոհություն հայտարարեց, մենք էլ հայտնեց իր դժգոհությունը, մենք էլ ուսանողներով բոլոր սերապա քվեարկեցինք, որովհետև իրականում չհասկացանք թե ինչ կատարվավ։ Նիստի օրը այդ ամեն ինչը ներկայացվեց ու քվեարկվեց առաջարկություն ներկայացվեց, բայց եթե հաշվի առնենք, որ նույնիսկ ներկայացվել է հոգաբարձուների խորհրդում գիտխորհրդի ընդունված որոշումների մեջ կառուցվածքի փոփոխություններ կան ձեր առ ներկայացրած մեջ, տեսեք, այստեղ որակի ապահովման կենտրոնը, երբ որ մենք գիտխորհրդում քննարկեցինք, որակի ապահովման կենտրոնը անմիջ ուղղակի ռեկտորի ենթակայության տակ էր գալիս, ոչ թե պրոռեկտորների ենթակայության տակ, ինչպես հաջորդ առաջարկը։ Ներողություն, իմ ներողություն խնդրում եմ վերջացնեմ։ Եվ այս էլ որպես հավելում ասեմ, պարոն Գևորգյան, նաև այդ գիտխորհրդի առաջարկը, որ ներկայացվել է, պարոն Նուրացյան, նշվում է, որ գիտական տեղեկագիրն ու բամբերը պետք է լինեն համապատասխան ոլորտների պրոյեկտների ենթակայության տակ, այսինքն բնագիտական, հումանիտար, այդպես է հաստատվել գիտխորհրդի կազմում։ Եվ նաև այստեղ դուք մեզ ուղարկել եք որոշումներ գիտխորհրդի, որոշում 12-7, 12-7, բայց նմանատիպ որոշումներ մենք գիտխորհրդում չենք քննարկել ու չենք հաստատել։
այդ որոշումները չի հաստատվել։ Մենք ընդհանուր կառուցվածք ենք քննարկել։ Կառուցվածքի ընթացքում քննարկման ընթացքում մենք որոշակի այստեղ որոշումները քանի որ հավարակալված է, ըստ կարգի պետքա որոշումները հեշտով քվեարկության դրվեր։ Եթե 10 որոշում է, 10-ը պետքա քվեարկության դրվեր ու հաստատվեր։ Բայց նման բան չի եղել, այս փաստաթուղթը ով է տրամադրել, ոնց ա եղել ու ինչ ա եղել։ Փաստաթուղթը երևել է ռեկտորատի կողմից, ներկայացվել է մեզ որպես գիտխորհրդի որոշում։ Եթե նման պրոյեկտները բոլորը քննարկումներին եղել են, եթե դա պրոբլեմ չկա, մենք կնքված որոշումները Սիմոնյանի ստորագրությամբ ունենք։ Նա որոշման օգտին չեք, ես այդ նիստին եղել եմ։ Մենք նման որոշում չենք քվեարկում։ Կան այլ անդամներ, ովքեր գիտխորհրդի տարօրինակավոր եղել են, որտեղ իմ Ովքեր են կարծիքով եղել գիտխորհրդի նիստին, որ նստած են եղել։ Այդ հատ որոշումները Պարսողյան խնդրեմ։ Ընդհանուր փաթեթով ներկայացվել է կառուցվածքային փոփոխությունները եւ առաջարկվել է գիտխորհրդին երաշխավորել այդ կառուցվածքային փոփոխությունները ներկայացնել հոգաբարձուների խորհրդին։ Տեղի ունեցել քվեարկություն եւ քվեարկվել է։ Ընդհանուր փաթեթային է քվեարկվել։ Շնորհակալություն, բայց տակը ես խոսում եմ այս պահին որպես Երևանի պետական համալսարանի հոգաբարձուների խորհրդի նախագահ։ Այստեղ կա երկու հարց։ Առաջարկությունը, որ ինձ որպես խորհրդի նախագահ եկել է նիստի կա կետերով, թե ինչ են այնտեղ քվեարկել, ներողություն թող ես խնդրենք պարոն Գևորգյանին, թող ատում գիտխորհրդում որոշեն, թե հաջորդ անգամ համար ոնց է քվեարկության առումով իրանք պրոբլեմ ունեն չեն։ Մենք ունենք առաջարկ, որտեղ եկել է փաստացի կետային։ Մեզ եկել է կետային առաջարկներ չքվեարկելու իր համար, ես կամ պետք է հիմա դուք բարձրացնեք, որ պարոն Սիմոնյանը խաղարկել է խախտել եւ օրենք է խախտել ստորագրություններով ամեն մեկի տակ առանձին եւ մեզ ուղարկելով, կամ մենք դնել ենք կետային, դա մեկ։ Երկրորդ ինչ վերաբերվում է նրան, որ որակի կենտրոն կամ այլ։ Այդ հարցերը խնդրում չբարձրաձայնել ընդհանրապես, որից մասում դեպի հարցերը, թե ում տակա ենթակայության եւ այլն, իրականում մեզ չի վերաբերվում։ Կներեք տաղար, ենթակայության տակ նկատում եմ, դա մեզ չի վերաբերվում, այն առումով դրանք մեր գործառույթներից դուրս են։ Խնդիր չկա, պարոն Մուրադյան, ես այդ հարցին չեմ անդրադառնում, պարոն Գևորգյան արձագանքեց, ես լրիվ ընդունում եմ, համաձայնում եմ այդ հարցի հետ, բայց տեսեք, որևէ ուսումնասիրություն մեզ չի ուղարկվել։ Ես հոգաբարձուների խորհրդի անդամ եմ եւ եկեք պատկերացնենք, որ ես process-ի մեջ չեմ եղել։ Ես դրսից եկել եմ ու տեսել եմ գիտխորհրդի առաջարկ, ինձ համար գիտխորհուրդը շատ մեծ նշանակություն ունի։ Երբ որ գիտխորհրդից առաջարկ գալիս է, եթե ես անկախ մի հատ անդամ լինեմ, իմ համար այդ քիչռորոշ է լինում, այդ եղանակ փոխող է լինում, որովհետեւ գիտխորհուրդը իրականում շատ լուրջ կառույց է, բայց իրականում էս կետ գիտխորհրդում չի քննարկվել ու շատ պրոբլեմատիկ է քվեարկել։ Ու ասեմ ավելին, էլի, մենք եկեք արտար լինենք, անկեղծ լինենք, էլի, ես որ խոսացել եմ այս վերջին տասքում, պրոռեկտորներն ու իսկ ստորաբաժանման ղեկավարներին ոչ մեկ տեղյակ չի թե ոնց ա եղել ու ինչ ա եղել։ Մի հատ արժեք անհրաժեշտ չէր, մի հատ վերլուծություն, ուսումնասիրություն ներկայացնել, որ մենք մեր քվեարկության ժամանակ վստահ լինեինք, որ ուսումնասիրության արդյունքում մենք քննարկում ենք ի բարություն մեր բուհի։ Պարոն ես առաջարկում եմ նման անհանգստությունների դեպքում քվեարկել դեմ ուղղակի։ Ձեր բոլոր առաջարկած հիմնավորումների պայմաններում։ Խնդրեմ։ Նախորդ ասացից կարելի է ենթադրել, որ ռեկտորը իհարկե ունի իրավասություններ, լիազորություններ եւ հոգաբարձունի անդամներն էլ ունեն, բայց ստացվում է ամեն նիստին, որ մենք ներկայացնում ենք կմախք, այսինքն մենք որոշում ենք եւ հաստատում ենք ու քվեարկում ենք ամենակարևորը ձևի համար, իսկ բովանդակությունը որոշվում է ամեն դեպքում դե յուրե պատերից դուրս։ Ձեր ասացից ենթադրեց բխեց, ասացիք, որ մենք կարող ենք որոշումներ այստեղ կառուցվածքային փոփոխություններ չէ, որոշել դա մեր լիազորությունների շրջանակում է, բայց պարոն ռեկտորը, պարոն Գևորգյանը այս դեպքում կարող է ընդամենը 5 րոպե հետո նիստից առաջարկել այլ որոշում եւ ստորագրել դրանք։ Ստացվում է, որ մենք կամ ռեկտորի պաշտոնակատարը կարող է ենթադրել, թե ստորաբաժանումներից որը գտնվում է ում ենթակայության ներքո։ Մասնավորապես մենք այստեղ իրավունք նույնիսկ չունենք քվեարկելու, որ օրինակի համար որակի կենտրոնը գտնվում է ռեկտորի կամ պրոռեկտորի ենթակայության կենտրոնում։ Մենք կարող ենք քվեարկել, որ լինի այդ կենտրոնը կամ չլինի, անունը փոխել, բովանդակության մասին քննարկումներ անել, բայց ենթակայության մասով թե ինքն ենթակայության է գտնվում, դա մեր գիտակցությունում չէ։ Ես խոսում եմ բովանդակային մասը, այդ մասով գտնվում է պասպորտներով, անձնագրերով պաշտոնների արդեն։ Չեմ պարոնավորություն։ Ես որքանով հասկանում եմ, համասարանում ամիսներ առաջ ստեղծվել է բարեփոխումների հանձնաժողով,
բարեփոխումների անաժողովում ներառական ձևով ընդգրկված են եղել բոլոր ֆակուլտետներից եւ ուսանողներ։ Դուք եղել եք, դուք մասնակցել եք եւ հիմնականում այստեղ ներկայացած է այդ հանրաժողովի կատարած աշխատանքները, այսինքն դուք տեղյակ եք եղել ամբողջ այդ process-ին ավելի շատ քան մենք։ Եվ հիմա վերվել է այդ փոփոխությունները, միգուցե որոշակի ոչ այնպես է, թե շատ բան է փոխվել նախնականից։ Չէ, ուղղակի ասեք շատ է փոխվել, թե որոշ փոփոխություն, այսինքն դուք մասնակցել եք այդ process-ը տարել եք, եկել եք գիտխորհրդում քվեարկվել է, փաթեթային է քվեարկվել թե ինչ, հիմա եկել է հոգաբարձուների խորհուրդ։ Եվ հիմա հոգաբարձուների խորհրդում այդ հարցը նորից բարձրացնել ու սկսել բանանել, ես կարծում եմ տեղին չէ, պետք է մինչև գիտխորհրդով եւ բանով այդ հարցերը քննարկել եւ անցնել։ Երկրորդ, հոգաբարձուների խորհուրդը իրավացիաց կանոնադրության այստեղ որոշի յուրաքանչյուր կանոնադրական յուրաքանչյուր փոփոխություն առանց այդ բարեփոխումների կամ այլ հանրաժողովների։ Այսօր մենք կարող ենք այստեղ նստել որոշել, որ պետք է լինի ոչ թե 3 պրոյեկտոր, այլ 5 պրոյեկտոր։ Այսինքն դա մեր իրավասությունների մեջ է մտնում ամբողջությամբ։ Եվ ես կարծում եմ, ուղղակի չեմ բանանում առանձին քվեարկությունը, ճիշտ ասած համաձայն եմ պարոն Աբրանյան, չի ընդհանուր չենք դնում քվեարկում միանգամից։ Պարոն Հովհաննիսյան, խնդիրը իմ համար էս բան հետևյալն է, կան որոշումներ, որ X մարդը կարող է դեմ լինի, կառուցվածքային առումով, կան որոշումներ, որոնք կարող է այդ մարդը դեմ լինի։ Այդ որոշումները ստացել ենք մի շաբաթ առաջ, եթե դեմ բան կար, կարելի է գրավոր կարծիք արտահայտել, ուղարկել գրավոր կարծիք։ Քվեարկությունը հենց նրանով այն մենք ինչ-որ մենք կարծիք դա առումով այս խնդիրի մոտ համենայնպես տեղադրվել է։ Շնորհակալություն։ Տեսեք, պարոն Հովհաննիսյան, այս տարբերակը հա ես համաձայն եմ ընդունում եմ, մենք քննարկել ենք բարեփոխումների հանձնաժողով, ու եթե անկեղծ ասեմ, այս սևագիր տարբերակն էր, որովհետև բավականին բաներ փոխվել է այս հանձնաժողովի քննարկումների ժամանակ, պարոն Սողոմոնյանն էլ էր անդամ, ահագին բաներ փոխվել են, որը ներկայացվել նաև գիտխորհրդում մի քանի բան փոխվեց, բայց պարոն Գևորգյանն անդրադարձավ դրան, այդ խոսքը վերաբերվում էր ծրաբաժանումներին։ Բայց այստեղ մի հարց է գալիս, լավ, էլի ընդունենք, որ պետք է քվեարկությամբ որոշվի։ Բայց դեպքում ինչի համար ենք գալիս այդտեղ քննարկում, ներկայացում, զեկուցում։ Հենա միանգամից քվեարկությամբ կողմնտեմը որոշենք, պրստի գնա էլի, մի վարքյան խնդրում վերջացնենք։ Պետք է կարողանք վերջացնել գնա այդ քվեարկությամբ, բայց եթե եկել ենք այդտեղ քննարկելու, արդյոք մի հատ ճիշտ չէ լինի, որ գիտխորհրդում նորմալ քննարկում անենք այս հարցի շուրջ, կամ ասենք կարծիքներ լսենք, ուսումնասիրություններ լսենք, որ չգայինք այստեղ ու դրա մասին էլի ես իրավականորեն որևէ բաց չեմ տեսնում, ստե որ հոգաբարձուների խորհուրդը չի կարող քվեարկել նույնիսկ 10 պրոյեկտոր տեղում որոշել, հա իհարկե կարող է անել դա։ Ես չեմ հակասում այդ մտքին, բայց երբ որ մենք գալիս ենք այստեղ քննարկելու, քննարկում ծավալու, դրա արդյունավետության համար պետք է նախապես տեղեկացվի, ինչ որ մասնագիտական վերլուծություն մենք տեսնենք մասնագետների կողմից։ Տեղում մենք կարող ենք հազար որոշում կայացնենք, բայց եթե չկա, էլի խնդիր չեմ, բայց նա տեսնենք նոր անենք, չէ՞ որ մենք հետագայում ես ինչ չմեղադրեմ, որ իմ լիազորություններից համար ես սխալ որոշում եմ կայացրել։ Խնդրեմ պարոն Հովհաննիսյան, պատասխան։ Պարոն Աբրան, շատ հետաքրքիր բան եք ասում, էլի, այսինքն նույն Վայո Հովհաննիսյանը, որին դուք կողմ եք ռեկտորի պաշտոնակատարի համար, ինքը աշխատել է այս հանրաժողովի մեջ, դուք իր հետ աշխատել եք, հիմա եկել եք ասում եք, որ բերեք նորից սկզբից սաղ քննարկենք։ Ահա դուք պետք է այդ ամբողջը քննարկացնեք։ Ես դեմ չեմ քննարկումներին, քննարկենք, իշքան կարող ենք քննարկել ի բարօրություն համասանի եւ աշխատանքի էֆեկտիվության, բայց մի քիչ տարակուսելի է այս ժամանքը, որովհետև Արդեն ներողություն էլի, վերացում է իրականում հարցու պատասխանը, եկեք այս բանը փակենք, հարցը հետևյալն է, այդ իրավիճակում իմ իրավասությունների մեջ, այս բան քննարկում խնդրեմ, ցանկացած ժամանակ, ըստ ո մեր կանոնակարգի 5 օր առաջ մենք պետք է ներկայացնենք, դուք պարոն Աբրահամ մասնավորապես եղել եք այդ նույն հանձնաժողովում, ամենայնպես ես անցած 5 օր եւ դրանից ավելի առաջ քննարկել եմ իմ համար, հասկացել եմ, թե սրանք ինչ պլյուսներ, մինուսներ եւ այլն են, եթե կան հարցեր, որոնց ենթադրում են պատասխաններ, ինչի, ոնց, ինչու՞մ է հիմնավորումը եղել խորհրդի, կարող ենք դեմ քվեարկել կամ կողմ քվեարկել, ասելով որ մենք այս բանին պատրաստ չենք, բայց դա ընդհանրապես ձեր որոշումն է։ Քննարկումը պարտադիր է եւ այդ համար դրված է քվեարկության, որ չի ուղարկվել այդ տրամաբանությամբ, ասենք հարցման կարգով, որպեսզի քննարկում լինի։ Հարցը ընդհանրապես դրանում է։ Պարոն Մուրադյան, ես լավ գիտեմ, որ մենք կարող ենք դեմ կամ կողմ քվեարկել, այդ մասին ես շատ լավ գիտեմ, բայց միաժամանակ մենք բոլորս իրավունք ունենք քննարկելու երկար ու բովանդակային, որ հասկանանք, թե ինչ ենք անում ու ոնց ենք անում։ Ու երբ որ նախապես պետք է 5 օր առաջ ուղարկվի,
առաջ պետք է նաև ուսումնասիրություն ուղարկել, ոչ թե դատարկ, մերկ, մի հատ բան կառուցվածք, սխեմա։ Պարոն Քնոքյան, դուք կողմ եք քվեարկել թե դեմ եք սրան, հանձնաժողովը։ Բարեփոխումների հանձնաժողովը իր աշխատանքները չի վերջացրել, չի ամփոփել վերջնական ձևով։ Ներկայացվել է ռեկտորատ առանց համազնաժողովի։ Ոչ, հանձնաժողով քննարկվել է, հետո ներկայացվել է բան, գիտխորհուրդ, իսկ գիտխորհուրդում ես ձեզ դուք տեղյակ եք։ Եվ արդյունքում ես առաջարկում եմ, որ գոնե մի հատ է քննարկում նորմալ լինի գիտխորհուրդում, հետո նոր հասնենք այս փոփոխություն։ Դրա լուծումը եղած բաներում կանոնակարգի նշված առաջարկությանը դեմ քվեարկելն է, եթե մեծամասնությունը դեմ քվեարկի, առաջարկության արդյունքում քիչնի ներքև հաջորդ քննարկման պարունական, իմ ասածը դա է։ Այլ տարբերակ այս բանին տեսնում եք, մյուսն էլ է հարցը հանել քվեարկ օրակարգից։ Օրակարգը այս բանին արդեն հաստատվեց։ Դե դեպքում ես առաջարկում եմ հաշվի առնելով, որ հետագայում մի անգամ քվեարկի գիտխորհրդում հաշվի առնեմ բոլոր գիտխորհրդի անդամների եւ ստորաբաժանումների ղեկավարների կարծիքները, հետո նոր մենք ներառենք, մենք քվեարկենք։ Առաջարկում եմ այս անգամ դեմ քվեարկենք, մյուս անգամ ուսումնասիրությունների արդյունքում նոր քվեարկենք, խնդրեմ պարոն։ Ձեր վերջին դրույթը անիրականանալի է, որ բոլորը կողմ լինեն, բոլորը համաձայնվեն կամ բոլորի կարծիքները հաշվի առնվեն, դա անհնար բան է։ Բոլորի կարծիքները հնարավոր չի հաշվի առնել։ Լսում են բոլորի կարծիքը, քվեարկում են ըստ իրենց իմացած։ Շնորհակալություն պարոն Հայջան, խնդրեմ։ Մեր խորհուրդը որոշում է կառուցվածքը։ Գիտխորհուրդը առաջարկություն է արել։ Ինձ հասած տվյալներով իրոք քննարկումը շատ անսպասելի է եղել եւ շատերը համաձայն չեն եղել։ Այդ փոխումների ես չէի ուզենա բարեփոխում բառը օգտագործել։ Բարեփոխումների առաջարկությունները երկու կետից է բաղկացած՝ կառուցվածքային մաս եւ ուսումնական գործառույթների հետ կապված։ Կառուցվածքային մասից քիչ բան է կախված։ Այսօր մենք իրավունք ունենք որոշելու կառուցվածքը։ Եկեք այդ առաջի կետով, կառուցվածքային կետով որոշումը կայացնենք։ Անկախ նրանից թե գիտխորհուրդը ինչ առաջարկություն է արել, պրոյեկտորների գծով այդ վերին ռեկտրից հետո վերին հարթակի կառուցվածքը եկեք այսօր մենք որոշենք։ Իսկ ինչ վերաբերում է ուսումնական գործառույթների հետ կապված, ինձ հասած տվյալներով այնտեղ կան շատ վիճելի հարցեր։ Դրանք ուղարկել կոլեկտիվների քննարկման նոր բարձրացնել բերել այստեղ։ Իսկ հիմա մենք որոշենք, քանի պրոյեկտներ պետք է ունենանք, կառուցվածքից քիչ բան է կախված։ Ես այդքան համաձայն չեմ ձեր պնդման հետ, բայց շնորհակալություն կարծիքի համար, այլ հարցեր, խնդրեմ պարոն Վաղաշյան։ Ես հետում եմ, որ այս հարցերը արդեն սերիոս մենք իմաց չունենք։ Մենք ամ կարծիքին կառուցվածքը նորից արտադրում եւ նոր հեղինակների արտադրության սահմանները միստան սահմանները ինչ ունեն։ Դուք հարաբերացած որոշումը դեմ կամ կողմ լինելա եւ երկրորդ անկախ նրանից թե գիտխորհուրդը ինչ տեղ ունեցել։ Ընդհանուր գիտխորհուրդում ճշտեք ինչու այդպես տեղ ունեցել։ Որովհետեւ խմբագրության որոշում ընդունել, հետաբար կարծիք ասելու դերը դեմ կամ կողմ արտահայտել։ Շնորհակալություն պարոն Վաղաշյան։ Շնորհակալություն։ Խնդրեմ վերջինը ուզում եմ քվեարկություն։ Սա զուտ հարց է, ըստ կառուցվածքի պրոյեկտորների հաստատները պետք է փոփոխվեն, այսինքն դա ենթադրում է իրենից նաև պրոյեկտորների փոփոխություն, չէ՞ մարդկանց։ Կարող է ենթադրել։ Ես ուղղակի զուտ, եթե կա նման ենթադրություն կամ կա նման փոփոխություն, կցանկանայի տեղեկանալ, եթե կան ովքեր են, եթե իհարկե պարոն Գևորգյանը կցանկանա պատասխանել։ Եթե կա էլի նման Չեմ ցանկանում։ Խնդրեմ պարոն Գորգյան։ Բայց լավ։ Ես առաջարկում գիտխորհրդին ընդհանրապես չանդրադառնանք այլևս, որտեղ կա մեր մոտ փաթեթ, մենք քննարկում ենք, մեր լիազորություններից մեջ համտնում, ընդհանրապես գիտխորհուրդը կարող է նույնիսկ առաջարկ չանել ու այս լիստը լինել։ Երկրորդ հերթին ես խելամիտ եմ համարում վերջում մի հատ էլ ամբողջական քվեարկենք, որտեղ կարող ամեն կետ առանձին ընդունենք, հետո վերջում ինչ որ հիբրիդային ված ստացվի, եկեք ամեն կետ առանձին քվեարկելով գնանք, վերջում կնայենք ինչ ստացվում, մի հատ Նման հարց պարոն Գոզյան օրակարգում այլևս չկա հնարավորություն, հաջորդ հարցը կլինի հաջորդ նիստի ժամանակը բարձրաձայնենք, որ նոր փոփոխությունների հարց։ Այս բան գնալու են կետային քվեարկությունով, եթե
գումարայինով տեսնենք, որ պրոբլեմատիկ է, ապա հաջորդ նիստի ժամանակ կասեք, որ գումարայինով պետք է այս փոփոխությունները մեջը կատարվի։ Դրա մեջ բան չկա, որովհետև այս բանը անպայման չի, որ փոփոխությունները ենթադրեն նաև մարդկանց փոփոխություններ, ճիշտ հասկացեք։ Այս բանը խոսքը գնում է կունենալ կառուցվածքային X փոփոխություն, որը թույլ կտա ռեկտորատին երկարաժամկետ նոր ռազմավարության պայմաններում կառուցել իր ռազմավարությունը։ Եվ շնորհակալություն ուզում դնեմ քվեարկության առաջին հարցը լուծարել Երևանի պետական համալսարանի ուսանողների շրջանավարտների եւ հասարակայնության հետ կապով գծով պրոյեկտորի հաստիքը, ովքեր են կողմ, խնդրում եմ ձեր բարձրացնել։ Լուծարել Երևանի պետական համալսարանի ուսանողների շրջանավարտների եւ հասարակայնության հետ կապերի գծով պրոյեկտորի հաստիքը, ովքեր են կողմ։ Իմ մոտ կնարեք ներկայացվածող դա առաջինն է դրած, առաջինը որ դա։ Ինչն առաջինը է։ Կներեք առաջինը միջազգային գծով դրած հարցում։ Բայց այս ներողություն եկեք բան չանեմ, քանի որ սրանք ոնց որ դուք ասիք գիտխորհրդի առաջարկածն է, եկեք իմ մոտ գրածով գնամ, որպես հետո չխառնվի, հա, որտեղ հոգաբարձուների խորհրդում կարող ենք հաջորդականությունը փոխել։ Բոլոր երեքի մասին էինք խոսում այս բանը, թե դիքտեղն քաղաքականության, թե ուսումնական աշխատանքների գծով եւ թե ուսանողների շրջանավարտների եւ հասարակայնության այդ երեքը լուծարվում են, փաստացի դրանց տեղը ստեղծվում է 3 նոր պրոյեկտներ։ Եկեք խնդրում եմ գիտխորհրդին հղում չտանք, որովհետև գիտխորհրդից էականորեն տարբերվում է, որովհետև գիտխորհրդում ասենք արտաքին համագործակցության գծով պրոյեկտներ, ոչ թե միջազգային կապերի գծով պրոյեկտներ, ուստեղ մենք ընդհանրապես ուրիշ բան ենք քննարկում։ Գիտխորհրդի ընդհանրապես մեծ հաշվով այս պրոյեկտների բաները տարբեր են։ Շնորհակալություն, պարոն։ Հետևաբար օրակարգի առաջի հարցը որտեղ կար, օրակարգի առաջի հարցի ենթահարցերի մասով եմ խոսում։ Ունենք 3 հարց. լուծարել Երևանի պետական համալսարանի ուսանողների շրջանավարտների եւ հասարակայնության հետ կապերի գծով պրոյեկտորի հաստիքը, լուծարել Երևանի պետական համալսարանի ուսումնական աշխատանքների գծով պրոյեկտորի հաստիքը եւ լուծարել Երևանի պետական համալսարանի գիտական քաղաքականության եւ միջազգային համագործակցության գծով պրոյեկտորի հաստիքները։ Դրանք այն 3 հաստիքներն էին, որոնք որ այսօր կան որպես պրոյեկտորներ։ Դրա հաջորդ որոշումը միաժամանակ նելի է ստեղծել Երևանի պետական համալսարանի հումանիտար եւ հասարակագիտական մասնագիտությունների գծով պրոյեկտորի հաստիք, Երևանի պետական համալսարանի բնական եւ ճշգրիտ մասնագիտությունների գծով պրոյեկտորի հաստիք եւ Երևանի պետական համալսարանի արտաքին կապերի գծերով պրոյեկտորի հաստիք, որը այդպեսին կա, առաջարկվեց պարոն Գևորգյանի կողմից փոխել արտաքին կապերի գծով պրոյեկտորի հաստիկ անունը միջազգային համագործակցության եւ հասարակայնության հետ կապերի գծով պրոյեկտորի հաստիկ անվանման հետ։ Ովքեր են կողմ պրոյեկտորների մասով այս 3 որոշումների իրականացմանը լուծարել եւ ստեղծել։ Ովքեր են կողմ, խնդրում եմ ձեռք բարձրացնել։ Հաշվեցի։ Ովքեր են դեմ, ձեռնպահ, շնորհակալություն։ Երկրորդ հարցը, որ կար, դա էլի կառուցվածքի հետ կապված, դա վերակազմակերպել Երևանի պետական համալսարանի հաշվապահությունը եւ դրա բազայի վրա ստեղծել 2 ստորաբաժանումներ՝ հաշվապահական վարչություն եւ ֆինանսական վարչություն։ Ասեմ այդ հարցին ես ինքս եթե թույլ կտակ, ասեմ շատ կողմ եմ, մասնավորապես բյուջեի քննարկման ժամանակ դրան կանդրադառնանք։ Ցավոք սրտի երկար ժամանակ Երևանի պետական համալսարանում չի եղել ֆինանսական վարչություն, որը ինքնին ենթադրում է ֆինանսական բյուջետավորում, հաշվետվություններից ֆորմաների կազմում եւ այլն։
Այսօր մենք ունենք բյուջե ստիպված 6 ամիս հետո գնում ենք բյուջեի վերափոխման, որպեսզի հասկանանք, եթե նայում ես բյուջեի կատարողականին, ապա տեսնում ենք տղեր, որտեղ մինչև 30-40%-ով թերակատարվել է ինքը ինքնին արդեն փաստացի ֆինանսական պլանավորման խնդիր է, ուղղակի կառավարչական հարց է եւ ես շատ խորը համոզմունք ունեմ, որ Երևանի պետական համալսարանը չի կարող որպես այդպեսին չունենալ ֆինանսական բաժին եւ չի կարող ամբողջ գործառույթները դրված լինի ուղղակի լրիվ տարբեր մասնագիտացումներով, լրիվ տարբեր ուղղություններով։ Մասով հարցեր կան, խնդրեմ, թե չկան դրանք միանգամից քվեարկության։ Ովքեր են կողմ, խնդրում եմ ձեռք բարձրացնել։ Շնորհակալություն, դեմ, ձեռնպահ չկա։ Առաջինն է։ Երրորդ հարցը, որ կա, առաջարկել Երևանի պետական հոգաբարձուների խորհրդին, ուրեմն կա վերակազմակերպել ԵՊՀ գնումների պլանավորման եւ պահեստավորման վարչությունը գնումների կազմակերպման վարչության։ Իրականում հարցը հետեւյալն է, մենք պետք է տակը երկու բաժիններ ունենանք, երկու ստորաբաժանումներով, առաջինը գնումների բաժին եւ երկրորդը պահեստավորման բաժին։ Այսօր իր տրամաբանությամբ այդ երկու բաժինները մի քիչ շատ տարբեր են, այսինքն գնումների պլանավորում եւ կազմակերպումը ինքն իրանով արդեն հիմնականում աշխատում է ֆինանսական վարչության հետ, իսկ պահեստավորումը դա արդեն մեր ստորաբաժանումներին մատակարարման խնդիրն ավելի շատ լուծում որպես այդպեսին։ Այսօր երբ որ այդ ամեն ինչ ունենք մի բաժանման մեջ, ուղղակի իր գործառույթների տեսակետով ես նորից համաձայն եմ, ինքը առաջացնում է խնդիրներ։ Եթե այս մասով էլի հարցեր կան, խնդրեմ, ովքեր են կողմ, շնորհակալություն, դեմ, չկա, ձեռնպահ, չկա։ Հաջորդ հարցը ԵՊՀ տեղեկատվական համակարգերի սպասարկման եւ զարգացման վարչություն։ Շնորհակալություն, հաջորդը ԵՊՀ տեղեկատվական համակարգերի սպասարկման եւ զարգացման վարչություն, առաջարկում է վարչությունը փաստացի բաժանել երկու առանձին բաժինների, մեկը տեղեկատվական համակարգերի զարգացման բաժինն է, մյուսը ցանցերի սպասարկման բաժինը։ Խնդիրը հետեւյալումն է, էլի ասեմ ինչի մասն է խոսքը։ Այս պայն ուղղակի ունենք վարչություն առանց իր ենթաբաժինների տակի, երբ որ նույն վարչության վրա դրված է թե ցանցերի եւ համակարգիչների տեխնիկական սպասարկումը, թե տեղեկատվական տեխնոլոգիաների տեսակետից լուծումները, որոնք փաստացի թվային են։ Այդ երկուսի տարբերակումները ուղղակի միացնելու համար նաև պատասխանատվությունը անձնական ասեմ, անձնագրերով իջացնելու համար ներկայացում կոնկրետ բաժինների վարչության տակ խնդրեմ։ Որչիտ վարչության մեջ, այսինքն ադմինիստրատիվ մեկ հոգու աշխատակցի միջոցով այս բաժինները շատ չբացել։ Ֆորմալ տեսակետից կարելի է իհարկե ցանկացած մարդու վրա գործառույթները դրել, բայց իմ համար համենայն դեպս խնդիրը կանգնում է պատասխանատվության մեջ։ Եթե դուք չունեք առանձին բաժին, որը կոնկրետ դրանով զբաղվում է, ապա վարչության պետին թողում եք որպես ինքը ինչ հանձնարարություն ուզի իրան տա, որի արդյունքում կարող մի օր լար քաշելուց լինի, մի օր նստած համալսարանի կայքի վրա աշխատի։ Արդյունքում երբ որ համալսարանի տեսակետից խնդիրը առաջանում է, ումից պահանջեմ, ստացվում է, որ վերտիկալով մինչև ներքև իջնել ցավոք սրտի չի ստացվում։ Խնդիրը առաջանում պատասխանատվության, ինչքան լղոզված ալնում, այդքան պատասխանատվության ավանսերը լղոզված ալնում։ Պետք է մաքսիմալ իրանց ուղղակի պատասխանատու կետերին ասել, որպեսզի պահանջելու ժամանակ իմանանք ումից ենք պահանջում։ Խնդիրը ընդհանրապես դրանում է եղել։ Շնորհակալություն, այլ հարցեր։ Խնդրեմ պարոն Աթանասյան։ Արդյոք այս նոր ուրեմն կառուցվածքային օղակների ստեղծումը չի մեծացնում աշխատակիցների քանակը սպասարկող մասով, այսինքն ուսումնական process-ը բուն էությամբ չապահովում, բայց սպասարկող։ Ոչ։ Այս պահին հաստիկակ չեն քննարկում դեռևս պետք է ռեկտորատը դեռ ներկայացնի հաստատումից հետո կարծում եմ մի շաբաթա մեջ կներկայացնեն։ Ես ասեմ իմ դիրքորոշում, ես սկզբունքորեն դեմ եմ լինելու հաստիկացուցակների մեծացմանը, այսինքն ցանկացած տեսակի փոփոխություն պետք է արվի եղած հաստիկների սահմանների։ Խնդրեմ։ Պարոն Հովհաննիսյան, խնդրեմ։ Բանը, իմ փորձից ասեմ, որ այդ վարչությունը, եթե ուզում ենք ունենալ կոմպետենտ շատ աշխատողներ, պետք է իր աշխատավարձը բարձր լինի պրոֆեսորի աշխատավարձից, դրա համար
իմ փորձից վերջին 1 տարվա ասեմ, որ այդ աշխատանքների մեծ մասը ավելի էժանա outsource անել, այսինքն ուրիշ վարչությունների միջոցով լուծել, այստեղ վերահսկողական ինչ-որ օղակ թողնել, հիմա չէ, բայց հետագայում ինձ թվում է դա պետքա վերանալ։ Շնորհակալություն, պարոն Գոյան, պարոն Հովհաննիսյան, բան եք ասում։ Շնորհակալություն, եթե այլ հարցեր չկան, դնենք քվեարկության, ովքեր են կողմ, խնդրում եմ ձեռք բարձրացնել։ Ձեռնպա։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը, որ ունենք, առաջարկվել է Երևանի պետական համալսարանի ուսանողների հետ տարվող աշխատանքների և կարիերայի կենտրոնները միավորել։ Չէ, ես այն ինչ որ գիտ խորհրդից է եկել, ես ասեմ դրա տարբերությունը, միավորել ԵՊՀ ուսանողների հետ տարվող աշխատանքների կենտրոնը և շրջանավարտների և կարիերայի կենտրոնը։ Ստեղ ես ասեմ, ես այս կետի հետ կապված դեռևս առաջին նիստից եմ ասել, խնդիր ունեմ և առաջարկը ամենայն դեպս փոխելու եմ։ Իմ համար այն ժամանակվանից դեռ երկար քննարկումներ ենք ունեցել տարբեր մարդկանց հետ, անհասկանալի է ուսանողների հետ տարվող աշխատանքի կենտրոնի գոյությունը Երևանի պետական համալսարանում։ Իմ պատկերացմամբ ամենայն դեպս մենք ունենք ուսխորհուրդ, որը այդ աշխատանքների կազմակերպչական մասով պետք է զբաղվի, կան ուսումնական բաժիններ, որոնք որպես այդպիսին իրենց վրա ունեն գործառույթներ դրված կազմակերպչական եւ ունենք դեկանատներ, ովքեր նորից ուսանողների հետ տարվող աշխատանքի համար պատասխանատու են։ Այդ պայմաններում ցանկացած այլ ստորաբաժանման գոյություն որպես այդպիսին չեմ հասկանում։ Երկար եմ նայելու, ճիշտ ասեմ, ֆունկցիաների տեսակետից ինչ է ինքը անում, ինչ չի անում։ Իմ համար ամենապես կոնֆլիկտ առաջանում, եթե նայեմ դա ավելի պարզ ասեմ, շատ ժամանակ կամ ուսխորհրդի նախագահներն են նախկին կամ միաժամանակ աշխատում են։ Փաստացի համալսարանը իր ստրուկտուրայի մեջ առանձին ստրուկտուրա է ստեղծում, որպեսզի ուսանողների հետ կապիտալ ուղղակի չաշխատեն, որին ես սկզբունքորեն եմ միշտ եմ լինելու։ Կան նմանատիպ եւս մի կենտրոն, մեկ բանից ասեմ, դա ձեռներեցության կենտրոնն է, ձեռներեցության զարգացման կենտրոնը, որը այս պայն ոնց որ մի կես հաստիկ է ոնց որ մնացել մեջը, բայց էլի տրամաբանությունի համար անհասկանալի է որպես կենտրոն, որովհետև իր գործառույթները էլի առանձին վարչությունների վրա փակած են։ Ճիշտն ասած, եթե ես պետք է առաջարկեմ այս իրավիճակում գնալ ոչ թե հետերքի կենտրոնների միավորման, այլ գնալ դրա լուծարման։ Հարցը իմ համար համենայնպես տենց է լինում, ես համենայնպես կառաջարկեմ երկու տարբերակներ դնել քվեարկության, առաջինը եթե իհարկե քննարկումը կլինի, առաջինը առաջարկել եմ քննարկության դնել լուծարման հարցը եւ հետո կլինի խորհուրդը ապա կդնեմ միավորման հարցը։ Եթե ելույթներ կան, հատկապես ուսանողներից ես այդ հարցի պատասխան ուզում եմ լսել։ Նախ դուք ասում եք չեք հասկանում, թե ինչով է զբաղվում այդ կենտրոնը, ես ասեմ, այդ կենտրոնը շատ մեծ դեր ունի, այս խորհուրդը էլի կազմակերպում է ուսանողների հետ կապված հարցերը, բայց ուսխորհուրդը կամավորական, հասարակական հաստիկ են ուսանողական խորհուրդում, ու շատ հարցեր իրենցից փոխում են, ենթադրում են շատ մեծ աշխատանք, ու ուսանողը պետք է իր աշխատանքի ժամանակից շատ մեծ հատված տրամադրի, շատ մեծ ջանքեր պետք է տրամադրի։ Այդ կենտրոնը, ես ասեմ, նախ առաջին ապահովել է մեթոդաբանական ժառանգություն, ես որ ուսխորհրդի նախագահ եմ եկամ ցանկացած ուսխորհրդական չի տիրապետում համալսարանի, չգիտեմ, ներքին ստրուկտուրային, թե որ զեկուցագիրը, որ գրությունը ոնց է կազմակերպելու, ինչ է կազմակերպելու, նախ այդ կենտրոնը դրանով է օգնում, թե ոնց են կազմակերպելու։ Բացի դրանից շատ արտաքին համագործակցություններ լինում են այդ կենտրոնի օգնությամբ, ու ուսխորհրդի գործառույթը որպես այդպիսին ուսանողների իրավունքների եւ շահերի պաշտպանությունը, ու այդ կենտրոնի գործառույթները ներառել, ասենք, չգիտեմ, ուսխորհրդի տակ ու մեկնաբանել, որ կարող ենք, չգիտեմ, ուսանողական խորհուրդը այդ ամբողջ գործառույթի վրա վերցնի, մեկի ես, երբ որ ուսխորհրդի նախագահ չեմ վերցնի այդ գործառույթների համար, որովհետև կգնամ այդ գործին ուրիշտեղ աշխատավարձով կաշխատեմ, էլի հաստատ այդ ծանր բեռին վրա չեմ վերցնի ինչ որ չափով։ Այդ մի կողմից եւ երկրորդն է մենակ իմ պահով չի, այնտեղ կան այդ կենտրոնի ենթակայության տակ, ասենց ասած, կան ուսանողական այլ կառույցներ,
Դու նաև դա ավակների խորհուրդ ունեն, բնապահպանական ակումբ ունեն, որոնք հնարավորություն են տալիս ուսանողին ոչ միայն իր ակտիվությունը դրսևորել ուսանողական խորհուրդում, այլ նաև այլ հասարակական մարմինների կառույցներում, կամավորական աշխատանքներում դրսևորել։ Ու ես տեսնում եմ, որ այդ ամեն ինչը շատ լավ է կազմակերպվում, որ ուսանողական խորհուրդը առասարակ մի քիչ այլ ոլորտ է, մի քիչ կառավարչական ինչ-որ բաներ ունի, ատրիբուտներ ունի, իսկ երբ որ ուսանող զուտ ակտիվություն է ուզում անի, այդ հնարավորություն տրվում է։ Իսկ ինչ վերաբերում է ընդհանրապես լուծարենք, նախ է չի ենթադրում, որ մենք ուղղակի չենք շփում կառավարության ղեկավարության հետ, ղեկավարության հետ, այս մի ամսվա ընթացքում է շատ ուղղակի ու պարզ պարոն Գևորգյանի հետ շփվել եմ, մենք բոլոր հարցերով քննարկել ենք ու այդ կապը որպես միջանկյալ խզող այդպես բան գոյություն չունի։ Իսկ շրջանավարտների եւ ուսանողների կենտրոնի միավորում կամ առհասարակ դրանց նպատակահարմարության քննարկում, ես կարծում եմ դրանց նպատակահարմարությունը շատ բարձր է։ Ու միավորելուն եմ ես դեմ մեծ հաշվով, որովհետեւ դրանք լրիվ առանձին ոլորտներ են, ուսանողը առանձին բնակավար է, իսկ շրջանավարտը լրիվ առանձին։ Նրանց այդ տարբեր աշխատանքները մեծապես տարբեր են իրարից։ Մենք որ միացնում ենք, ինչ տրամաբանությամբ ենք միացնում եւ ոնց ենք ուզում պատկերացնել այդ ամենը։ Կներեք մի բանի ավելացնեմ, ու այստեղ կարիերան ընդհանրապես դուրս էր եկել, ես ոնց տեսա։ Առաջարկում չկար, ես համենայնպես առաջարկել եմ դա նույնպես այս բան լուծարել։ Ուղղակի բոլոր կարիերան որ նայում ենք, առաջատար նույնիսկ միջազգային բերում որ ձեռնարկության կենտրոնը կարիերան բնում է։ Կարիերանը չկար բնում։ Ձեռնարկության կենտրոնն է, ես գիտեք ոնց, ձեռնարկության կենտրոնը բոլոր տեղերն է տեսել եմ մեծ հաշվով։ Մի հատ պետք է հասնենք դրա համար է ես խնդրում, որ մի հատ ուսումնասիրություն մեզ տանք, թե մենք ուր ենք գնում, թե որ ոնց ենք գնում։ Խնդրեմ պարոն Բաղարշյան։ Ես բան հարցը կա, ես ասում եմ, եթե կարող եմ դեմքը դիակել եւ ես դրա հետ ուղարկել հետ, որպես իրանք որոշեն, ես բան համենայնպես քվեարկության հարցը դնել եմ։ Ես փորձեմ ձեր հարցին պատասխանել իմ տրամաբանությամբ, նայեք, ես ինքս ուսխորհրդում եղել եմ, ֆակուլտետի նախագահ եղել եմ, դե ֆակտո նաեւ Ֆանտան համալսարանի ուսխորհրդի նախագահի տեղակալ եմ եղել, կարելի է ասել չնայած հրամանագրված չեմ եղել։ Ինքնին հասարակական աշխատանք է, ճիշտ եք ասում, բայց իր ֆունկցիաների մեջ իմ համար երբեք չի մտել ուղղակի շահերը միայն պաշտպանելը։ Շահերի պաշտպանության մեջ մտնում է նաև ամբողջ կազմակերպչական աշխատանքը, որը տարվում է այդ նույն ձեր ասած կամավորական եւ մանրամասնատիպ աշխատանքների տեսակետից։ Եթե չեմ սխալվում, այն ժամանակ, քիչ գիտեմ, Վազգենն էր, Խաչիկյան, որ սկսեց կազմակերպել դրա ուսխորհրդի ժամանակով, ուսխորհրդի նախագահի, ըստ դրա սկսեցին իջնել ներքև։ Այսինքն ֆունկցիաների տեսակետից ցես տնես կա ֆինանսավորման հարցը, որ դուք բարձրացնում եք, միշտ եղել է, որ ուսխորհրդներին մենք կարողացել ենք գումարները տալ իմ կարծիքով։ Իրավական առումով ուրեմն չէ ուսխորհրդականի չէ, դա կազմակերպչականի մասին, աշխատավարձի մասին չեմ խոսում, դրանք տարբեր բաներ են։ Նույն տրամաբանությամբ դուք կարող եք ասել, որ այսօր հոգաբարձուների խորհրդի նստած անդամները պետք է աշխատավարձ ստանան, որովհետև մենք այս կատարում ենք հասարակական հիմունքներով, կարծում եմ ավելի ծանր է։ Շնորհակալություն, ես էլ եմ այդ կարծիքին, բայց օրենքը արգելում է։ Նույն տրամաբանությամբ ինձ կարծեմ, երբ որ հասարակական աշխատանքի ինչ որ մեկը սկզբանե համաձայնվում է, ապա դա ենթադրվում է այդ աշխատանքը անել առանց փողի։ Կամ պետք է չհամաձայնվենք ասելով, որ պատասխանատվության համար մենք պատրաստվում ենք գումար վճարել։ Ծախսերի փակելու տրամաբանությամբ այն ինչ որ դուք ասում եք, ասենք, չգիտեմ, ավտոբուսի վարձակալությունը այս այնա, ապա այդ բոլոր ծախսերը պետք է լինի Երևանի պետական համալսարանի վրա եւ կարծում եմ Երևանի պետական համալսարանի դա կարելի է կազմակերպել թե ուղղակի ուսխորհրդով, թե դեկանատներով։ X իրավիճակներում կարող է այդ վարչությունը պետք է լինի ուսումնականը, ձեր ճիշտ ասեմ։ Իմ համար ուղղակի անհասկանալի է արհեստականորեն արանքում վարչություններ 7-8 հոգյանոց ստեղծելը, հետո սպասելը, որ ինքը ինչ-որ մեկը ավելորդ գործառույթ պետք է կատարի, եւ որ եթե գործառույթն անում ես, իրանք ուղղակի sense տնես բաշխված են դեպի ներքև։ Հարցը միակ տրամաբանությունը, որ ես կարողանում եի տեսնել մինչև հիմա, ինչ դուք ասում եք, այդ խնդիրը չկա, այսինքն նա որ ուսխորհուրդը մի հարց էլ կներեք պատասխանեմ, անընդհատականություն, ապահովել։
Պատմական ես չգիտեմ վերջ, կարծում եմ, բայց նայեցին նույն տրամաբանությունն ա եղել, միշտ ուսխորհրդի նախագահները եղել են կամ ուսխորհրդի նախագահի տեղակալները կամ գոնե ֆակուլտետային ուսխորհուրդները։ Հետևաբար նմանատիպ հարց, որ չգիտեմ, օթից կամ անպատրաստի գալիս մտնում են եւ համակարգին ծանոթ չեն, իմ համար գոնե տարօրինակ կլինի։ Իմ համար տարօրինակ կլինի, որ ավելի չգիտեմ, կոպիտ ասեմ, առաջի կամ երկրորդ կուրսեցությունն ընտրվի ուսխորհրդի նախագահ, ես ճիշտ ասեմ, որովհետեւ դե փորձի հարց կա որպես այդպեսին։ Եվ դա պետք է հաշվի առնեն ուսանողները ուսխորհրդի նախագահին ընտրելու ժամանակ։ Բայց փակել ուսխորհրդի փախնել ուսխորհրդի նախագահի պատասխանատվությունից համենայնպես ես եւ իրան դնել ներքև ինչ որ համալսարանի վարչության վրա, այդտեղ գոնե իմ համար կոնֆլիկտ է առաջանում շահերի պաշտպանության տեսակետից, որովհետեւ եթե կուրացիա անում Մեկնաբանում եք այնպես ոնց որ չգիտեմ ես ոնց հասկանում ոնց հասկանում եք ես տեն չեմ ասել դու ուրիշ ձև եք մեկնաբանում իմ խոսքը վերաբերում է նրան որ տեսեք օրինակ հարակացանների խնդիր է լինելու այդ կամ պայմանական եմ ասում հա այդ հարցով ասենք սովորաբար ամեն օր գալիս են ուսանող կամ մի հատ հայտարարություն է տրվում կամ կազմբաժնի դիմաց միլիոնավոր հերթեր կամ չգիտեմ ուսխորհրդի նախագահներն են այդ հարցը կազմակերպում բազմաթիվ նման հարցեր չեմ ուզում այդքան շատ մանրանամ բայց ոչ թե իրավունքների ու շահի պարտականություն խուսափելն է, ասենք, դա չգիտեմ էլի, դա տեսնողը եղել է, գնահատողն է եղել է, ես շատ շնորհակալ եմ դրա համար։ Ուղղակի վերլուծություն ու իմիջիայից մի բան է ասեմ, երբ որ խնայողության, բյուջեի խնայողության մասին են խոսում, այդ հաստիկ այդ բանում ընդանուր կենտրոնում երևի երկու բանվորի աշխատավարձ է, չէ՞ вообще։ Նախ երկու բանվորի աշխատավարձ չի, բայց դրա մասին չեմ ուզում խոսել։ Աշխատավարձի հարցը սպայն սկզբունքի մասին է իմ համար։ Այն ինչ որ դուք ասում եք, երբ որ օրինակ համար հարակացարանի հարց է, եւ հարակացարանի հարցը գալիս է հասնում այդ խորհրդին, իմ համար դա պրոբլեմատիկ է, որպես որովհետև հարցն անում որ դա ունի կոնկրետ պատասխանատու եւ եթե ինքն իր վրայից ծրել է չգիտեմ եթե հանրակացարանն կամ հյուրանոցը ու տարել է ինչ որ մատ ուրիշ կենտրոնի ապա իմ համար դա որպես կառավարիչ պետք է պրոբլեմ լինի որովհետև դա իր խնդիրն է որը պետք է լուծի ես հասկանում եմ ցանկացած իրավիճակում այսօր Երևանի պետական համալսարանը իրականում վերջո դեպի ներքև ունի պատասխանատուներ Փաստացի ստրուկտուրան, որը որտեղից նայում են պարտավորությունների տեսակետից, հետևյալն է, այդ պատասխանատուները իրանք մասերը ուսանողների կտորով ոչ թե ուղղակի են անում, այլ հանձնացնում են այս վարչությանը, ասում են, ես ուսանողների մասով գործ չունեմ։ Եթե ուսանողը, ապա ես ուղղակի իր հետ չեմ աշխատում, գնացեք այնտեղ վերցեք իր հետ հարցը լուծեք, այ ինքը թող հիշեցնի ներքև դեպի ինձ։ Ֆունկցիոնալ առումով այն ինչ որ գծած է այսօր կառավարչական տեսակետից դա է, եւ այդտեղ է որ պատասխանատվության տեսակետից ես կարծում եմ, որ դա սխալ է եւ դրա համար եմ ասում, որ ինքը պետք է լուծարվի։ Որտեղ պատասխանատվությունը պետք է իշխի կոնկրետ վարչությունների, կոնկրետ բաժանմունքների վրա եւ ցանկացած Երևանի պետական համալսարանի աշխատող պետք է իմանա, որ ինքը աշխատում է ուսանողի հետ, ոչ թե ներողություն պրոֆեսորների հետ, ոչ թե դասախոսների հետ, չէ, այդ ներողություն եմ խնդրում, բայց ինքը երկրորդական է։ Շնորհակալություն գոյություն չունի։ Մենք ներողություն վարչապետ Հովանեսյան։ Ռեգլամենտի դուք անդադ բան եք անում ռեգլամենտը պահենք էլի որտեղ ասած կարող անդադ երկխոսությամբ գնանք ու ժամերով նստենք դամատ որ փողեր չենք ստանում չէ բայց մի բան եմ ուզում ասել ես էլ եմ ուսխորհրդական եղել ոնց որ պարոն եւ այն ժամանակ չկար այդ կենտրոնները եւ ուսխորհուրդը այն ժամանակ շատ լավ կատարում էր այդ բոլոր ձեր ասած ֆունկցիաները ինչ դուք եք ասում մեծ սիրով էր կատարում այդ ամբողջը ու շատ ավելի լավ էր ինձ թվում է կատարում որ եթե նայեք այն ժամանակ Ալեքսանդրյան Աշոտներ հետո եւ այլն ամբողջ չտամ հիմա շատ լավ այդ ամբողջ առանց այդ կենտրոնների կատարում էր եւ այդ տեսակետից ուսխորհրդի դերն էր բավականին բարձր քանի որ ինքն էր այդ ֆունկցիաները կատարում կազմակերպչական հարցերը տարբեր տեսակի բաները որ այդ Այս իմաստով մի քիչ արգումենտները դրա համար չեմ ընդունում։ Խնդրեմ։ Փորձեմ շատ կարճ չթվա, որ ուսանողները կողմ չեն մինիմալիզացմանը կամ իրենցից այս պատասխանատվության զգացումը ցրում են։ Ուղղակի կոնկրետ ուզում եմ հարց տալ, եթե ձեռներեցության կենտրոնն է, ուսանողական գիտական ընկերություն, ուսանողական խորհուրդը եւ այս դեպքում են վարչությունը, որը որ պիտի ցրվի, ունեն առանձին պարտականություններ։ Եթե մենք առանձին չունեն դրանք փաստացի։ Լավ, աշխատում են ուսանողների հետ։ Այս դեպքում եթե մենք թողնում ենք միայն հասարակական ուսանողական գիտական ուսանողական խորհուրդ, հա, կոնցեպտները, ուզում եմ հասկանալ մոբիլիզացնելու, կոորդինացնելու աշխատանքները, կոնկրետ ուսանողների հետ տարվող աշխատանքները, ով է կոորդինացնելու ու
Որ մասով ներողություն։ Բոլոր մասերով, այսինքն չեմ ուզում օրինակներ բերել, բայց եթե Ղարաբաղ ենք գնում, օրինակ ուսանողական խորհուրդը կազմակերպում է։ Ուրեմն ուսանողական խորհուրդ։ Այսինքն այդ պատասխանատվությունը 200 հոգու տանել Ղարաբաղի հետ բերել ընկնում է ուսանողի վրա։ Եվ դա 18 տարեկանից ավելի փոքր մարդիկ ես համալսարանում չգիտեմ ամենայն։ Չէ, 18 պլյուս են միանշանակ, բայց պատասխանատվությունը գրում է ուսանողական խորհուրդը։ Եթե ուսանողական օրինակ հոդվածների ինչ որ գրագողություն լինում, ուսանողական գիտական ընկերությունն է Գրագողությունը ուղղի վրա չի նստած իմ կարծիքով։ Հոդվածի, լավ, իսկ այսինքն աշխատողների հոտով է տանում աշխատանքը։ Ձեռնեցության կենտրոնի ֆունկցիան գործառույթը կարիերայի կենտրոնի վրա է գնում, որը որպես այդպեսին անհասկանալի է կարիերայի կենտրոնի հետ առանձին ձեռնեցության կենտրոն ունենալ։ Մտնում է կարիերայի կենտրոնի աշխատանքներում, շնորհակալություն։ Եթե հարցեր չկան, գնամ քվեարկության։ Ես էլ առաջարկում եմ, որ այս հարցը թողնենք մի հատ ընդհանուր ուսումնասիրություններ անենք, որովհետև բազմաթիվ հարցեր կան, որոնց չենք անդրադառնում ենք էլի։ Շնորհակալություն, սկսեմ պարոն Ափրանի հարցից այդ ժամանակ, ովքեր են կողմ, որպեսզի հարցը հետաձգվի, խնդրում եմ ձեռք բարձրացնել։ Շնորհակալություն, ովքեր են դեմ։ Շնորհակալություն, առաջարկությունը մերժված էր։ 12-13 25 հոգին։ Լավ կներեք։ Խնդրում եմ, ովքեր են կողմ պարոն Ափրանի առաջարկին։ Առաջարկը հետաձգել քննարկումը։ 8 հոգի ստեղ։ Շնորհակալություն։ Ովքեր են դեմ պարոն Ափրանի առաջարկին։ Լավ, ամեն դեպքում առաջարկության անցնելու համար անհրաժեշտ է 13 ձայն, եթե կողմ ունենք ընդամենը 12 ձայն, չէ, 20 հոգի, 22 + 12 անում է 24։ Ամեն դեպքում առաջարկը այս պահին չի անցնում։ Շնորհակալություն, հաջորդ առաջարկությունը, ովքեր են կողմ կենտրոնի լուծարմանը, խնդրում եմ ձեռք բարձրացնել։ Եթե նույն բանն է։ Հետաձգումը չանցավ, 13 ձայն է պետք է։ Շնորհակալություն։ 12 առաջարկությունը չի անցնում, խնդրում եմ երրորդ առաջարկությունը անցկացնել, երրորդ առաջարկությունը միավորել կենտրոնը եւ կարիերայի կենտրոնը, ովքեր են կողմ, խնդրում եմ ձեռք բարձրացնել։ Կարիերայի կենտրոնի հետ։ Ուսանողների հետ աշխատանքների տարման կենտրոնը եւ կարիերայի եւ շրջանավարտների կենտրոնները իրար միավորել, ովքեր են կողմ։ Շնորհակալություն, ուզում եմ իրավական մասը պահել։ Շնորհակալություն, առաջարկություններից ոչ մեկը չի անցնում այս պահին։ Իհարկե, պարոն Գևորգյան։ Քվեարկությունն արդեն ավարտվել, ես ուզում եմ ծանոթացնեմ բաժնի ստեղծման պատմությանը։ Եթե կգտնեք, որ դա խիստ անհրաժեշտ է համալսարանին, ապա կպահեք, դա ձեր որոշելիքն է։ Բաժնի, ուսանողների հետ տարվող բաժնի ստեղծման բաժին, հետո դառնա կենտրոն։ Ուրեմն ուս խորհուրդը հասարակական կազմակերպություն է, ինչպես գիտեք, եւ այնտեղ նախագահներ կարող են լինել միայն սովորողները։ Այնուհետև ստեղծվեց ինչ-որ մի ժամանակ տեղավորելու համար ուս խորհրդի պաշտոնատվող նախագահներին աշխատանքի ստեղծվեց ուսանողների հետ տարվող աշխատանքների կենտրոն, հետո բաժին, հետո դառավ կենտրոն, որը որպեսզի ապահովի իր կենսագործունեությունը կամաց վերցնում էր ինչ-որ գործառույթներ իր վրա, հիմնավորելով, որ այս ստորաբաժանումներ դա լավ չեն անում։ Օրինակ դեկանատներ լավ չեն աշխատում ավագների հետ, ստեղծվեց ավագների խորհուրդ։ Արդյունապես բան չփոխվեց ավագների աշխատանքում։
Այն ժամանակ նրանց աշխատանքից ենք դժգոհ, հիմա նրանց աշխատանքից։ Իմ կարծիքով այդ խորհրդի աշխատանքները, թե նայենք ֆունկցիոնալ կենտրոնի աշխատանքները, դա դուբլ է այն ստորաբաժանումների, որոնք պարտավոր են այդ գործերը անելու։ Եվ 9 հոգի պահել այդտեղ որպես ընդ որում ասեմ, այդ 9-ից ցանկացած երկուսը չի, որ իր այդ հաշտվամերաշ աշխատում են։ Պահել որպես շատ անհրաժեշտ օղակ, որ ուսանողների հետ աշխատանքներ են տանում, ուսանողի հետ պարտավոր են աշխատել համալսարանի բոլոր աշխատողները, գիտակրթական ոլորտում զբաղված բոլոր աշխատողները եւ օժանդակ անձնակազմը։ Հիմա եթե դուք գտնում եք, որ այդ բաժինը կամ այդ կենտրոնը շատ անհրաժեշտ է համալսարանին, ապա պետք է ասեք, որ գործառույթներն են, հստակ պետք է ասեք, որ գործառույթներն են, որ հանձնում ենք այդ կենտրոնին եւ չենք վերցնում ենք այդ գործառույթը այլ ստորաբաժանումից, որ հետո իմանամ ումից են պահանջելու այդ գործառույթները։ Քանի որ քվեարկությունը եղել վերջացել է այս բանը, կարծում եմ իմաստ չունի հաջորդ նիստին, եթե նմանատիպ հարցեր կլինեն, 6 ամիսը կլինի, թե երբ կլինի, ապա կքննարկենք։ Այս բանի առաջարկությունը արդեն մերժվել է, անցնենք հաջորդ հարցին։ Ես ուզում եմ այդ արձագանքել, թույլ տվեք։ Ոչ, ես արձագանքել եմ, որովհետև այդ հարցը խորհրդի հետ է անմիջապես կախված ու ես ոնց հասկանամ, այստեղ խնդիրը առողջություն։ Պարոն Աբրահյան, այստեղ նրանից որ քվեարկության իրավունքը պարոն Աբրահյան ասում առաջ են անցնում, ես մի րոպե ես արձագանքել եմ, որ քվեարկության իրավունքը այս հարցով ընդհանրապես բարոյական հարցությունում լիքը հարցեր է առաջացնում, չեմ ուզում այդ հարցը բարձրաձայնել, ես ձեր տեղը ձեռնպահ գոնեք քվեարկեի, նոր խնդրում քվեարկությունը թողել հետո։ Ես քվեարկել եմ, դուք քվեարկել եք այնպես ոնց որ ուզել եք, բայց այս հարցը ուս խորհրդի հետ ուղղակի կապել, ուս խորհրդի հետ նախորդ նախագահների հետակա տես գործի տեղավոր կան ինչ որ եսի միջեր վերագրել է, դա խնդրում եմ տենց չանենք էլի։ Տենց չի։ Տենց չի։ Ինչ գործում եք դուք աշխատում եք այդ կենտրոնում լինելով ուս խորհրդի նախագահը բացատրեք կենտրոնում։ Տեղակալ չեք նով կեսաստիկով դա գրանցված չեք եղել։ Չէ, ոչ, ես չեմ աշխատել այդ կենտրոնում։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Շնորհակալություն, հարցը օբյեկտիվություն եւ ոչ օբյեկտիվությունն էր, այո, որտեղ կեսաստիկով գրած է Դավիթ Աբրահյան անունը եղել։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը Երևանի պետական Համալսարան հիմնադրամի 2018 թվականի եկամուտների եւ ծախսերի տարեկան նախահաշվի կատարողականը, հաշվետվությունը եւ կատարողականի ֆինանսական գործունեության մասին ֆինանսական հաշվետվության հաստատումը։ Հարցը հետեւյալն է, մենք 11 ամիսներին քվեարկել ենք, այս բանին պատրաստ, խնդրեմ պարոն։ Դա մեր լիազորությունների մեջ չի մտնում։ Երկու հարց, որոնք իրականում մնացել են եւ ես դրա մասին հետո առանձին չեմ դրել, հիմիկվանից ասեմ, առաջի հարցը վերաբերվում է Ծաղկաձորի բազային մնացածների միավորմանը, որը կգիտ խորհրդի որոշում, որ առաջարկվել են, համենայն դեպս տրամաբանությանը որոշման են ինչ որ ներկայացվել է, իմ համար լուր հարցական է, դրա համար ավելի շատ կճշտեմ նոր կասեմ այդ հարցը կդնենք քվեարկության։ Երկրորդ հարցը, որը կար, դա ընդհանուր հարցերով պրոյեկտի տակ կային բաժին է ստեղծվում, փաստացի, բայց եթե գծագրով ենք նայում, ապա կա մոտ 8 բաժին, այն ինչ որ առաջարկվում է ստեղծել 2 բաժին, բայց ոչ մի ձև չէր առաջարկվում լուծարել մնացած բաժինները, դրա համար անհասկանալի է առաջարկության հիմքում ինչա դրած, այս բանը հենց որ քննարկման փուլում եմ, դրա համար հետաձգել եմ այդ 2 հարցերի մասով քվեարկությունը։ Եղածներից անցնենք ֆինանսական հաշվետվության հաստատմանը կամ հաստատման հարցին, ունենք ֆինանսական աուդիտի եզրակացությունը, որը ուղարկվել է ձեզ, 11 ամիսներին քննարկել ենք, ես չեմ, եթե ինչ-որ ելույթներ կան այս պահին, այդ մի ամսվա տարբերությունների մասով, խնդրեմ։ 11 ամիս առաջին նիստի ժամանակ քննարկվել է, բայց քվեարկություն որպես իհարկե, խնդրեմ պարոն Բաղարշյան։ Ասենք եղածից մի 50% է։ Մեկու կեսը 50% ավել է, չի։ Չէ, միակ է, չէ։ Ասեմ, շնորհակալություն, բայց խացի խնդրում գիտ խորհրդի ժամանակ, հա, հոգաբարձուների խորհրդի կանոնի տակ չի մտնում, աշխատավարձերի չափը, այս բային։ Բյուջեն իհարկե մտնում այդտեղ է ձեր հետ համաձայն եմ, բայց երկու բան, որ ուզում եմ խնդրել պարոն Գևորգյանին կամ ովքեր որ կլինեն հետո էլ նաև, հարց կա, որը կարծում հոգաբարձուների խորհուրդը պետք է կարևորի, հա։ Այն աուդիտը, որը խնդրեմ պարոն Համասյան, դա ես երկրում եմ։ Կարևոր ուսանողների կողմից է պահանջելով հետազոտական արդյունքների հիման վրա բերել այդ փոփոխությունը, ես առաջարկում եմ
այս ընթացքում հաջորդ մինչև հոգաբարձուների խորհուրդ ընկած հատվածը կամ օնլայն կլինի դա կամ ֆիզիկապես կլինի, այդ նախորդ հարցը, որ քննարկեցինք ուսանողների տարվող աշխատանքների բաժնի հարցը, մի հատ հասկացվի ֆունկցիոնալ իմաստով հասկացվի ֆունկցիաները, կարիերայի կենտրոնը եւ այլն եւ վերադառնանք այդ հարցը քննարկենք։ Շնորհակալություն կխնդրենք պարոն Գևորգյանին, որ այդ հարցի մասին ներկայացնենք դա հաջորդ նիստի ժամանակ, ըստ դրա շարունակությունը կերևա։ Նորից վերադառնամ ֆինանսականին, էլի։ Կա պրոբլեմ իմ համար, աուդիտի հետ կապված, չգիտեմ դուք նկատել եք թե չէ։ Այն աուդիտը, որ արվում է, դա կոչվում է հաշվապահական աուդիտ, ինքը վերջի վերաբերվում է ընդամենը թվերի հետ համեմատելուն, որը բովանդակային ոչ մի բան չի տալիս մեզ։ Ես պարզ ասեմ։ Այսինքն ընդամենը հաշվում է, որ հաշվապահություն X փոխանցում արել է օրինակի համար Գևորգ Մուրադյանին, արդյոք Գևորգ Մուրադյանը այդ փողը ստացել է։ Մեկ, արդյոք Գևորգ Մուրադյանը տակը պայմանագիր ուներ։ Բովանդակային առումով մեր ֆունկցիաների տեսակետից, թե ինչքանով է այդ բոլոր փոփոխությունները կարևոր, ինչ իր բովանդակային առումով էֆեկտիվ, ինչքանով այդ փողերը էֆեկտիվ ծախսվել եւ այլն, ոչ մի նմանատիպ կարծիք չկա։ Ես չեմ կարող մեղադրել դրանում, դա ուղղակի ի սկզբանե հաշվապահական աուդիտի պայմանն է, որը որ գնացել է որպես այդպեսին, բայց ես ամենայնպես անկախ թե հիմա քվեարկությունը ինչ կլինի, ես պնդում եմ, որ առաջարկելու եմ համենայնպես որ մնացած աուդիտները, որոնք Երևանի պետական համալսարանը կպատվի, դրանք այլևս չլինեն հաշվապահական, այլ են բովանդակային։ Որ քանի որ դա ելնում է նաև իմ կարծիքով նրանից, որ հոգաբարձուների խորհրդի շատ անդամներ իրենք ուղղակի մասնագետներ չեն ֆինանսական առումով եւ իրանց համար դժվար է նստել մի շաբաթում կամ թեկուզ մի ամսում նստել հասկանալ, թե թվերից որն է ճիշտ փոխանցած, որն է փոխանցած, միլիարդներով ինչ որ փողեր է գնում գալիս եւ շատ ժամանակ քվեարկվում է կողմ կամ դեմ բովանդակային առումով էֆեկտիվությունը առանց հասկանալու։ Այս պահին այդ խնդիրը ցավոք սրտի չեն կարող անենք, որտեղ արդեն աուդիտը արվել վերջացվել է եւ պատվիրվել է ի սկզբանե հաշվապահական աուդիտ։ Դա եզրակացությունը, եթե ես ճիշտ եմ հասկացել, համենայն դեպս դրական է այս պահին։ Խնդրում եմ հաստատել ներկայացված ֆինանսական հաշվետվությունը, ովքեր են կողմ, խնդրում եմ ձեռք բարձրացնել։ Շնորհակալություն։ Դեմ չկա, ձեռնպահ չկա, հաստատված է։ Երկու բան ջան։ Ձեր ասած ձեով աուդիտի գումարը մեծանում է։ Անպայման մեծանում է, չի կարող չմեծանա, որովհետև ծավալը որպես այդպեսին է, բայց ես որպես օրինակ ասեմ, հասկանաք, մենք բյուջեում նախատեսած ենք ունեցել 22 միլիոն աուդիտի համար, փաստացի չնայած որ անցած տարիներին նույնի համար հաղթել են 17 միլիոն պլյուս մինուսով, այս տարի հաղթել են 5 միլիոնով, հետո որ բյուջեի նախատեսված նույնիսկ գումարների պայմաններում մենք գումար ունենք, որպեսզի մնացած հարցերը լուծենք, Սենց տնես պլանավորվածը շատ ավելի ցածր գումարի մասն է խոսքը գնում, որպեսզի բովանդակային աուդիտը արվի։ Ասեմ դա իրականում խնդիրներ է առաջացնում եւ օրինակ բերեմ էլի, որովհետեւ շատ ժամանակ իմ անձի հետ կապված էլ ինչ որ նշում են առողջապահական ապահովագրություն։ Չգիտեմ, Քոչարյանցն առողջապահական ապահովագրություն տվել կամ Ալթունյանին, ուղղակի նշեմ, որ Երևանի պետական համալսարանի առողջապահական ապահովագրությունը որ կար մինչև էս էֆեկտիվության տեսակետից եմ ասում, մենք տալիս էինք, եթե չեմ սխալվում, 160 թե 180 միլիոն դրամ տարեկան մեր աշխատակիցների համար, նույնիսկ 20% մոտավորապես ավել ծառայությունների պայմաններում նոր տենդերով մենք տալիս ենք 87 միլիոն դրամ։ Մոտավորապես տարբերությունը 90 միլիոն դրամի կարգի է, շնորհակալություն, կարծում նմանատիպ հարցերը բոլոր կետերով պետք է աուդիտը կարենա ուսումնասիրի եւ մեզ կարծիք տա, թե մենք իրականում ինչքանով ենք էֆեկտիվ այդ գումարները ծախսում։ Ես լսել եմ համալսարանի աշխատողների շրջանում որոշակի այսպես խոսակցություններ եմ լսել, որ այդ ապահովագրությունը ինչ որ ավելի քիչ է փաթեթը կամ չի ամբողջությամբ ծածկում, ավելի վատ պայմանների եւ այլն, կուզեք բարձրաձայնել, որ փառատոային այդ կասկած։ Չկա նման բան, միակ խնդրեմը, որ ես համարենպես լսել, այն ինչ որ արվել է մինչև այդ եւ հիմա, դրանք տարբերությունը միայն դրական է։ Ես նայել եմ պայմանները, քանի որ կոնկրետ մանձն եմ գտնում, չկա նման խնդիր, տարբերությունը միայն դրական է, խնդիրը առաջացնում է մի հատ ուրիշ հարց, որը ցավոք սրտի Հայաստանում իրավական մի քիչ հարթությունում է։ Ապահովագրության ժամանակ, եթե դու ունես հիվանդություն, որը մինչև ապահովագրության սկիզբն ես ձեռք բերել, ապահովագրականները դա չեն ծածկում։
ասում են այդ մեր հետ կապ չունի։ Այդ հարցի պատասխանը ցավոք սրտի դեռևս չեն կարողացել գտնենք, կարծում եմ դու հասկանում եմ, բայց այդ խնդիրն է, որ աշխատողների մոտ տրամաբանական անբավարարվածություն է առաջացնում։ Ήθελα պարոն Վաղարշյան։ Սա անցել է մի անգամ, այդտեղ մի հատ հետաքրքիր իրավիճակ էր, ուրեմն գնացի եւ ինձ ասեցին կողքը ցավում են, ասի մտ նայեն, տեսնեն ինչ է, ասեցին քան որ ցավում է, իրավունք չունես ստուգում ասելու, դու պետք է գայր այն ժամանակ, երբ որ չի ցավում։ Այսինքն ստուգումը պրոֆիլակտիկա է, այսպես չէ։ Եվ ահագին չնայած հետո զանգեցին համասարանից ստիպեցին, որ անեն, բայց մտ աբսուրդային իրավիճակ։ Այդ իրավիճակը հարնելու է, քանի որ իրանք ապահովագրականներն եւ իրանք ուզում են փող չտան, այդ մասով համալսարանից համապատասխան ստորաբաժնումը միշտ պետք է զբաղվի, մեկը պետք է առանձին աշխատակիցներին կոչ անել, որպեսզի իրանք շահերը պաշտպանեն, թե չէ փող տվողները միշտ չեն ուզում իրանք փողը տան։ Դրա հետ բարձրանում ենք, ոչ մի բան չեն կարող անել։ Շնորհակալություն, հաջորդ հարցը Երևանի պետական համալսարան հիմնադրամի 2019 թվականի բյուջեում փոփոխություններ կատարելու հարցն է, խնդրեմ պարոն Գևորգյան։ Հունվարյան խորհրդին դուք հաստատել եք 2019 թվականի բյուջեն 672 միլիոն դեֆիցիտով։ Ես առաջարկում եմ վերաձևել բյուջեն հետևյալ նպատակներով։ Առաջին, եկամտային մասը ավելանում է ի հաշիվ սպասվող ավել իմորդների, քան մենք պլանավորել էինք, ընդունությունը ոնց որ ավելի լավ է լինելու, քան պլանավորել էինք։ Երկրորդը պետությունից ստացվելիք վճարը սովորելու համար, կրթության համար մեծացել է, թվերը չարտասան մակեսում ինչի հաշվին է։ Սպասում ենք ավելացում Ծաղկաձորի ուսումնասիրական բազայի մուտքերից, մարզահամալիրի վճարովի ծառայություններից, հանրակացանի շահագործումից, այդ մասին կասեմ, որ ունենք շահագործել, բանկերում եղած դեպոզիտների տոկոսներից ավելացումներ կլինեն եւ կան պակասեցումներ ծախսերի մասով։ Բյուջեում 200 միլիոն դրված էր լրավճարների, գիտակրթական գործունեության համար լրավճարների հոդվածով, որը անցած տարի փաստացի կատարվել է 120 միլիոնով, այս տարի ավել չի լինի հաստատ, այսինքն 80 միլիոն այդտեղից է խնայվում։ Ժամավճարով դրվող աշտավարձերի մասում կլինի խնայողություն, պարգևատրման համար դրված էր 330 միլիոն, դա 13-րդ աշխատավարձներ եւ պլյուս մանր բաներ, փաստացի կատարվում է 290 միլիոն, այդքան է մեզ պետք 13-րդ աշխատավարձ վճարելու համար, այսինքն 40 միլիոն այստեղից կա խնայողություն եւ պայմանագրային աշխատանքներ հոդվածում փաստացի մենք անց տարի ծախսել ենք 4 միլիոն, այս տարի դրված էր 60 միլիոն, դեռից 56 միլիոն կխնայվի եւ վարչական սպասարկող եւ այլ անձնակազմի աշխատավարձի հոդվածներից կրճատել ենք 6 միլիոն դրամ։ Արդյունքում, եթե անենք մենակ այսքանը, բյուջեն կլինի պրոֆիցիտային մոտավորապես 100 միլիոնի չափով։ Ես առաջարկում եմ բյուջեն նորից դարձնել դեֆիցիտային, հետևյալ լրացուցիչ պարտականությունը վերցնելով մեր վրա։ Առաջինը, ես առաջարկում եմ հանրակացարանը բերել շահագործման վիճակի, հիմնովին նորոգված է, բայց կահույք չկա այնտեղ, նույն սպիտակեր, ոչ մի բան չկա, դատարկ սենյակներ են, բացի մի քանի սենյակների 5 կահույքից, որ բերվել է նախկին հյուրանոցից մեր։ Ես առաջարկում եմ դա բերել շահագործման տեսքի, դրա համար կպահանջի մոտավորապես 150 միլիոն դրամ ներդրում։ Վստահ չեմ, որ սեպտեմբերի 1-ին մենք դա կհասցնենք, բայց ամեն ինչ կանենք, որ հասցնենք, բայց հոկտեմբերին հաստատ կգործի այդ հանրակացարանը արդեն։ Մյուս խնդիրը, որ կա, դա ժամանակ առ ժամանակ կտրվող ժամանակակարարումն է այս համալիրի, Աբովյան համալիրում խնդիր չունենք, այնտեղ ժամանակակարարումը նորմալ կատարվում է, այս համալիրում, այս Ալեք Մանուկյան հասցրեմ գտնվող համալիրում, տարեկան մի քանի անգամ ջուրը կտրվում է, որի հետևանքով աշխատանքային պրոցեսը դադարեցվում է համալսարանում հասկանալի պատճառներով։
Ես արդեն պատվիրել եմ նախագիծ եւ պետք է անենք դա, անհրաժեշտություն է, տեղադրել ջրի ռեզերվուար, բակ տեղադրել, որ նման իրավիճակների մենք չհանդիպենք, որ ստիպված չնենք աշխատանքային process-ը ընդհատելու ջուր չլինելու պատճառով։ Մանավանդ դա օրենքի պահանջ է, բոլոր հասարակական հիմնարկները պետք է ունենան 1 օրվա ջրի պաշար։ Մյուսը, որ պիտի խնդրեմ, դա հետևյալն է, ընդհանրապես ես կուզեի որդեգրել հետևյալ քաղաքականությունը։ Լրացուցիչ գործ, այսինքն ավել ոչ թե լրացուցիչ, այլ առաջադեմ տեխնոլոգիաների կիրառում, նոր մեթոդներ դասավանդում, դա ոչ թե պարտադրել սկզբի փուլում, այլ խրախուսել դրա ներդրումը։ 1-2 տարի հետո արդեն պարտադրել, դա գումարելով աշխատավարձին։ Այդ 1-2 տարին, որ մյուսները հասկանան, որ այդքան էլ պարտման չի։ Եթե ով որ չի կարողանա, դա արդեն ուրիշ հարց է, դա կնշանակի, որ պրոֆեսիոնալ մակարդակը չի բավարարում այդ աշխատանքին։ Կոնկրետ այս տարի սեպտեմբերի 1-ից գիտխորհրդով արդեն քվեարկել ենք, ներդրում ենք հետևյալ գործընթացը, դասընթացի վարում մոդել համակարգով։ Ով կվարի այդ ձևով կստանա լրացուցիչ լրավճար, որը մտադրվում է, որ կլինի մոտ 80 միլիոնի ծախս։ Դա եմ առաջարկում դնել եւ մի խնդրանք ձեզ բոլորիդ, որ թույլ տաք բյուջեին փոփոխություն կատարելու հաշվին մարդկանց պարգևատրել 50% հիմնական աշխատավարձի չափով Երևանի պետական համալսարանի 100-ամյակի կապակցությամբ։ Այդ բոլորը որ թույլ տաք, դա բյուջեի վրա կնստի 400 միլիոն դեֆիցիտ, նախկին 670 միլիոնի փոխարեն, բայց լրացուցիչ ինչ-որ պարտականություններ վերցնելով մեզ վրա։ Եթե թույլ կտակ 2 բառով ես ներկայացնեմ նաև խնդիրան, նայեք, փաստացի ունենք մինուս 670 միլիոն, այս պայն կարողանում ենք 6 ամսվա աշխատանքի ընթացքում այն թվերը, որ ունենք, կարողանում ենք մինուս 670-ից բերել մոտավորապես պլյուս 110-ի։ Այսինքն պլյուս 110-ի, այսինքն գումարային մոտ 700-ից 800 միլիոնի տարբերություն կարողանում ենք տալ այս պայն։ Հաջորդ 6 ամսվա մեջ մենք ինչ որ պլանավորում ենք մոտավորապես եղած թվերի վրա հասկանալի է։ Համալսարանը հավաքած գումարներ ունի, շնորհակալություն նախորդ հոգաբարձուների խորհուրդներին եւ կառավարիչներին, ովքեր այդ ամեն ինչին հասել են։ Գումարը մի քանի միլիարդ դրամի մասն է, որ մենք ունենք, որը հաշվի համարների վրա կան, բարձրացնել եթե ուզում եք առանձին քննարկենք, չեմ ուզում բարձրացնել բարձ, բարձրացեմ, դա որպես կազմակերպություն եմ ասենք խոսում, բայց հարցը հետևյալն է, ոնց ենք սկզբունքը թե ոնց ենք իրենց ծախսում, այն որ պարոն Գևորգ աշխատավարձի գումարը այն ինչ որ ասում են ինչի 50% ոչ թե որ ամբողջական, բարձրացեմ, հարցը հետևյալն է, որ կանել ոչ կապիտալ ծախսեր հավաքած նախկին գումարներով, կարծում եմ սխալ է։ Այն տրամադրությամբ, որ այդ գումարները ավել գումար չեն բերելու, ապա իմաստ չունի։ Ուղղակի նշանակում է եղած ռեսուրսները մաշել եւ ոչ թե գնալ զարգացման ճանապարհով։ Ինչ վերաբերում է հանրակացարանին, արդեն որակի իմաստով դասավանդող անձնակազմի վարձատրմանը, ապա դա որակ է ինքնին, որը մեզ բերել են ավել ուսանողներ, բերել է ավել գումարներ, այդ իմաստով ես դրան միայն եւ միայն կողմեմ։ Ուղղակի ծախսելու համար ես ցանկացած ժամանակ համարանապես ինքս միշտ եմ քվեարկելու, որովհետեւ ուզում ենք, չգիտեմ, աշխատավարձ բարձրացնել, որտեղ հիմնիկ հասնելու ամիս բարձրացան 6 ամսից հետո այդ գումարը այլևս չենք ունենալու, չենք իմանալու ինչ անենք։ Ասենք այդ գումարը բարձր, հետո որ ամբողջ ստրատեգիան եւ զարգացումը պետք է լինի միայն ուղղված եւ միայն զարգացմանը։ Մնացած բոլոր հոդվածները, որոնք պարոն Գևորգյանը նշեց, դրանք ուղղված են փաստացի ծրագրերի, որոնք Երևանի պետական համալսարանի զարգացման համար են, մասնավորապես կարծում եմ, որ առաջ պետք է համաձայնեն պարոն Գևորգյանի հետ, որ առաջ պետք է լուծել հանրակացարանի հարցը։ Սպասել, որ դա լինի արտասահմանցի ուսանողներ կամ ինչ-որ բան չէ, այսօրվանից մաքսիմալ արագ օգտագործել, որպեսզի սեպտեմբեր, ամենաուշ հոկտեմբերից իրենք կարողանան մտնել այնտեղ եւ արդյունքում գոնե մասնակի մեր ուսանողների համար կարողանանք լուծել։ Շնորհակալություն, այլ Իհարկե։ Ես ասած իմ մոտ հարց առաջացավ ծախսերի կրճատման մասով, ես տեսա, որ գրադարանային ծախսերը 10 միլիոնով նախատեսում է կրճատել եւ համակարգչային սարքավորումների ձեռքբերման ծախսերը։ Միգուցե ես լավ չեմ հասկացել այդ խնդիրը, բայց անկեղծ ասած մենք գրքերի, դասագրքերի լուրջ խնդրեմ ունենք, ասենք օրինակ հումանիտար հասարակագիտական ոլորտում ուսանողները պարզապես ու թարմացման գրադարանի։ Ինչով է պայմանավորված, եթե կարելի է երկու բառով բացատրել։
Առաջինը դա ուրեմն գրադարանային ծախսերի մի մասը Իզմիրյան հիմնադրամը բարեգործական ներդրում է անում, որը մեզ հնարավորություն է տալիս ինչ-որ բան խնայելու։ Գրքերի մասով, երբ որ մենք գնում ենք այս Moodle համակարգը, դա ինչ է ենթադրում իրենից։ Դա ոչ թե ուղղակի էսքիզներ դասախոսության մասին, այլ հիմնական նյութը ամբողջությամբ պետք է տեղադրվի, այսինքն գրականության հարցը փորձում ենք նաև այդ ձևով լուծել, որտեղ հաճախ լինում է հետևյալը, մեկը գրում է պահանջարկ, որ այս ինչ գիրքը խիստ անհրաժեշտ է գրադարանին, բավարարում ենք ոչ 100%-ով, ասենք 50%-ով, 70%-ով, ու այդ գիրքը պարզվում է, որ ոչ ոքի պետք չէ։ Տեղադրված մնացել է դարակներում։ Սա ավելի օպտիմալ ձև է, որ ամեն դասախոս նյութ ամբողջությամբ տեղադրում, հետո եթե դա իրեն կարդացին որպես դասախոսություն գրատարակենք լի նաև գրադարանում։ Մենք իհարկե ամբողջությամբ չենք հրաժարվում գիրք առնելուց, բայց պետք է մի քիչ ծախսերը օպտիմալացնել։ Մյուսը ինչներ կներեք մոռացա։ Համակարգչային, ուրեմն կա բանը նախորդ տարիների փորձը։ Իրականում ինչքան ենք մենք գնել։ Դրա հիման վրա է արված։ Եվ կարծես թե դժգոհ չեն եղել մարդիկ, որ համակարգիչ ուզել են, չի հասել։ Ուշ է հասել։ Դա կապված է գնումների գործընթացի հետ, բայց բոլոր ցանկացողներին ի վերջո համակարգիչ հասել է այդ գումարի սահմանները։ Եթե թույլ կտակ ավելացնեմ երկու բառ, նայեք խնդիրը իրականում բյուջետավորման մեջ է, որ խոսում ենք ֆինանսական վարչության մասին, հարցը տենց է դրանց։ Քանի որ բյուջետավորման վարչություն որպես այդպեսին չկա ֆինանսական վարչություն, որ անի, ելնելով ինչ որ թվեր է գրվում, որ տարվա ընթացքում, եթե նայում են ինչքան եղավ անցած տարին, ըստ դրա կրճատումը կամ անում են կամ խնայողություն են անում, ասում ենք ստացվեց կամ չստացվեց։ Խնդիրը գալիս է վերջի նրանից թե մեզ գիրք պետք է կամ կոմպյուտեր պետք է համակարգիչ, թե չէ, այո պետք է։ Հարցն է, որ բյուջետավորման զարգացման տեսակետից է, եթե մենք ունենք զարգացման տեսլական զարգացման ռազմավարություն ու դրա տակի բյուջե, այդ երկուսը իրար հետ նստացրած չի։ Այսօր թե մենք ենք կրճատում, որովհետև ուղղակի փորձից ելնելով թե ինչ ա եղել անցած տարիներին ու ուր են գնալու հետո։ Եվ հաջորդ տարիներին, երբ որ կլինի ֆինանսական վարչությունը ի սկզբանե պլանավորման ժամանակ հասկանալի կլինի, թե քանի հատ համակարգիչ իրականում մեզ պետք է, ինչ գրականություն է պետք, եւ ըստ դրա, երբ որ X ֆակուլտետը կամ պրոֆեսորը զապրոսը ուղարկում, որ ես եմ ուզում, իրականում դրա հիմքերը մենք ունենք, որտեղ կարողանում ենք համեմատել նաև պահեստների հետ, հա, գրադարանների հետ, այսրանք, ու կարող ենք իրական պլանավորումը իրականացնել։ Խնդիրը վերջը դրանում է, որ շատ ավելի խորքային է, լավ ասենք, ասեմ, քան թե ուղղակի այսօր գիրքի հարց լուծել կամ չլուծել։ Շնորհակալություն։ Խնդրեմ պարոն Ապրան։ Նախ կիսում եմ տեսակետը պարոն ներողություն ազգանունը քյուշեք։ Պարոն Թադևոսյանի կարծիքը, որ իրոք գրադարանում շատ խնդիրներ ունենք այդ գրքերի գրքում։ Իզմիրյանները մեզ օգնում են կառուցապատման աշխատանքներում, բայց գրքերի երևի չկա տենց ուսանող պարոն Գևորգյան, որ մենք իրան ասենք համասարանում խնդիրներ ասի, ինքը չասի գրադարանի խնդիրը, որ բոլոր ուսանողները դա խնդրին անդրադառնում են։ Համակարգչի առումով իրոք կա խնդիրներ, պետք է խոստանենք, որովհետև ինֆորմատիկայի կիրառական մաթեմատիկան ինչով է զիջում մրցակցության մեջ, չգիտեմ, ենթադրենք ամերիկյան կամ ֆրանսիական համալսարանի, որովհետև ինքը տեխնիկապես այդքան շատ հագեցված չի։ Ու այս տեղեկատվական արագ զարգացման փուլում մենք նախորդ տարվա հետ համեմատել չենք կարող։ Ասենք նախորդ տարի քիչ է եղել, ավելցուկ է եղել 10 միլիոն, հա, եթե չեմ սխալվում, այդ 10 միլիոնը կրճատենք, որովհետև կարող է այդ նենց զարգանա այդ ընթացքը, որ մենք այս կիսամյակում, այս տարում նույնիսկ ավելի ծախսենք, այս 10 միլիոնը քչություն անի։ Նույնը լաբորատորիաներից, լաբորատոր սարքերի ձեռքբերման տեսանկյունից բնագիտական թեւը իմ կարծիքով հիմքը լաբորատորիաներն են, մենք գիտական պոտենցիալ ստեղծելու համար պետք է հիմք ունենանք լաբորատորիաները։ Լաբորատորիաներում, երբ որ ես խոսում եմ մեր բնագիտական թևի ուսանողների հետ, ովքեր գնում են արտասահման ինչ որ չափով մի որոշ ժամանակ 6 ամիս, մի տարի կուրսերն անցնում հետ են գալիս, ասում են, որ մեր լաբորատորիաներում տեխնիկան, այդ սարքավորումները շատ հին են ու որ գնում են այնտեղ, այստեղ մի 3-4 սարքավորում պետք է օգտագործեն, որ մի արդյունքի հասնեն, այնտեղ մի սարքավորումով միանգամից 3-4 սարքավորման ֆունկցիան անում են։ Այդ խնդիրն է, միգուցե փորձենք տենց կզերկվենք ու հիմնանորոգման տեսանկյունից ես եթե ասեմ իմ ուսումնասիրություն չէ փորձի արդյունքում, տեսեք ոնց է եղել, ես որ նախորդ տարվա ընթացքում դիմում էի պարոն Սիմոնյանին, պարոն Սիմոնյանը փորձում էր բարձիկ ստեղծել ֆինանսական ու այստեղ նաև այդ ավելցուկները դրա հետ են կապված, կարծեմ դեֆիցիտ ա գրված, բայց տեսեք փաստացի այստեղ մենք նախաշվում տվել ենք 330 միլիոն, ավելացել է ծախսել ենք 290 միլիոնը պարգևադրման մասին է խոսքը ու 40 միլիոն ավելացել, սակայն դրանք դեֆիցիտ են մեծ հաշվով համանցած, բայց դրանք տնտեսում են եղել։ Ես չգիտեմ ճիշտ է մեկնաբանում, թե չէ կուզենամ լսեմ նաև ձեր կարծիքը, ձեր
ձեր մեկնաբանությունը, այսինքն փաստացի այդ 40 միլիոն տնտեսում եղել է, թե չի եղել։ Եվ կխնդրեմ, որ պարոն ես կողմ կքվեարկեմ, քանի որ պարոն Գևորգյանը աշխատավարձերի առումով կարծում եմ, որ լավ կլինի կառույցի ղեկավարը որոշի, թե ոնց անենք մենք աջակցենք այդ հարցով խրախուսման տեսանկյունից աշխատավարձերի 50%-ի, իսկ այս հարցերի շուրջ կխնդրեմ պարգևադրման հարցով, իսկ այս հարցերին 8, 9, 10, 11 կետերին կխնդրեմ մենք վերանայենք ու փորձենք այդ հատկացումները պահենք, չկրճատենք, որովհետև այդ խնդիրները մեր բուհը ունի։ Նույն Սև շենքի հարցը, որ նայում եք, Սև շենքը շատ լուրջ վերանորոգման